Շարունակում ենք։ Տիկին Զարուհին Աշխարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու մեկ այլ վարույթով հարցի քննությունը։ Նախորդ նիստին դատավոր Զարուհին Աշխարյանը խնդրել էր հետաձգել հրավիրված նիստը մեկ աշխատանքային օրով հարուցված կարգապահական Բարույթի վերաբերյալ պատասխան նախապատրաստելու համար Տիկին Շիլա ջան, խնդրում եմ զեկուցել ձեզների ներկայության մասին։ Մենք ունենք կապում ես միշտ։ Տիկին Սիրան Սահակյանը մասնակցում այս գործում։ Չէ, Զարուհին Աշխարյանի կողմից տրված լիազորագիրը Ռուբեն Օրայի Միքայելյանին և երկրորդ Սիրանուշ Ստեփանի Սահակյանին տրված նույնականացման քարտ և այլևայլը այս գործով որպես ներկայացուցիչ ընդգրկելու մասին մեզ են ներկայացվել նաև Սիրանուշ Սահակյանի Աստաբանի վկայականը համար 860։ Խնդրեմ, պատասխան ներկայացնելու համար ձայնը տալիս ենք Պարոն Մելիքյանին, վեցին Պարոն Մելիքյանին, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի խորհուրդ, մենք ամբողջությամբ առարկում ենք արդարադատության նախարարի կողմից ներկայացված տվյալ միջնորդության դեմ և կարծում ենք, որ այն ենթակա է մերժման, ինչպես բովանդակային այնպես էլ ընթացակարգային հիմնավորումներով, բովանդակային բնույթի հիմնավորումները կներկայացնեմ ես, իսկ ընթացակարգային բնույթի հիմնավորումները հենց նոր վարույթի ներգրաված իմ գործընկեր Սիրանուշ Սահակյանը։ Այսպես մենք պնդում ենք, առաջին, դատավորն Աշխարյանը չի խախտել դատական օրենսգրքի 71-րդ հոդվածով սահմանված իր պարտականությունը, հայտնելու ինքնաբացարք, քանի որ օբյեկտիվորեն առկա չեն եղել այնպիսի հանգամանքներ, որոնք անկողմնակալ դիտորդի մոտ կարող էին ողջամիտ կասկած հարուցել տվյալ գործով նրա անաչառության մեջ։ Հաստատորեն դատավորը կանխակալ վերաբերմունք չի ունեցել, որպես կողմ հանդես եկող անձի օրինական ներկայացուցչի Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Երկրորդ, դատավորն Աշխարյանը չի խախտել դատական օրենսգրքի 69-րդ հոդվածով սահմանված իր պարտականությունը զերծ մնալու դատական իշխանությունը վարկավեկող, ինչպես նաև դատական իշխանության անկախության և անաչառության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող վարկագիծ դրսևորելուց։ Նախանդրադառնամ առաջին պնդմանը։ Դատավորն Աշխարյանը չի ունեցել կանխակալ վերաբերմունք Նիկոլ Փաշինյանի նկատմամբ և սահմանված չափանիշների հիման վրա անկողմնակալ դիտորդի մոտ չէր կարող առաջանալ նրա անաչառության մեջ ողջամիտ կասկած։ Դատավորն Աշխարյանը օգտվելով դատավորի խոսքի ազատության ճիշտ է որոշակի օրենքով սահմանապակված, բայց իհարկե գոյություն ունեցող իրավունքից, որոնց մասին գործընկերը նաև խոսի իրավական հիմքերը, միջազգային իրավական ուրեմն ոլորտում, քննադատության է այո ենթարկել գործադիր իշխանությանը, դատական իշխանության նկատմամբ որոշակի միջամտություն իրականացնելու համար։ Այդ քննադատության ողջամտությունը կարծում ենք լրացուցիչ ողջամտությունն է, այսինքն բացարձակ ճշմարտացիությունը չի մեզ, որ հետաքրքրում է այստեղ, այլ ողջամտությունն է հետաքրքրում, այդ քննադատության ողջամտությունը լրացուցիչ հիմնավորման կարիք կարծում ենք չունի, բավարար է միայն ծանոթանալ, ես նորից չխրկնվեմ, ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեի եզրահանգումներին, որ բոլորովին վերջերս են հրապարակվել և բազմաթիվ այլ նույնաբովանդակ քննադատություններ են հնչեցվել 2019 թվականի հայտնի մայիսյան իրադարձությունների կապակցությամբ։ Այդ քննադատությունը չի կրել ազնվորված բնույթ, խոսքը վերաբերում է իմ վստահորդին, այսինքն դատավոր Աշխարյանի քննադատությունը չի կրել ազնվորված բնույթ, այլ ունեցել է հանրային մեծ հնչեղություն ունեցող հարցի քննարկմանը դատավորի դիտանկյունից մասնակցություն ունենալու բնույթ։ Այդ քննադատությունը ինքնին չէր կարող ողջամիտ կասկած հարուցել, թե իբր դատավոր Աշխարյանը ունի կանխակալ վերաբերմունք կոնկրետ անձանց նկատմամբ։ Ավելին, այդ հարցը քննարկման առարկա արդեն իսկ դարձել է անկողմնակալ դիտորդի
վերակնիչ դատարանի արչև, որը օրինական ուժ ստացած վճռով անդրադարձել է մեկ այլ գործով, բայց նույն հիմքով դատավորն աշխարհանին հայտնված ինքնաբացարկի միջնորդությանը։ Մենք նախորդ նիստում հենց այս որոշման մասին էինք խոսում։ Եվ չի համաձայնել, այսինքն վերակնիչ դատարանը չի համաձայնել այն մոտեցմանը, որ ինքնաբացարկի հիմքեր առկա էին, այս որոշումը արդեն օրինական ուժի մեջ է մտել։ Թիվ ԵԴ 45831-019 քաղաքացիական գործով վերակնիչ դատարանը 3 դատավորի կազմով իր 16/07/2021 թվականի որոշմամբ սահմանել է մեջբերումը։ Բողոքաբերը դատարանի նիթիվը սայլնի վերագրել է նաև դատական ակտի անվերապահ վեկանման հիմք հանդիսացող խախտում, խոսքը վերաբերում է մեկնաբանեն, բողոքաբերը ուրեմն այն կողմն է, մասնավորապես Ռուստամ Բադասյանը, որի մասին մենք այսքան երկար խոսում ենք, որը բողոքաբերել վերակնիչ դատարան։ Բողոքաբերը դատարանի նիթիվը սայլնի վերագրել է նաև դատական ակտի անվերապահ վեկանման հիմք հանդիսացող խախտում, մասնավորապես այն փաստարկմամբ, որ սույն գործով նախագահով դատավորը ապակաղաքականացված չէ։ Ընդգծենք, որ սա Ռուստամ Բադասյանի մոտեցումն է եղել, որը ներկայացվել է վերակնիչ դատարանին։ Վերակնիչ դատարանը արձանագրում է, որ որպես դատարանի անաչառությունն ապահովող կառուցակարգ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգիրքը սահմանում է ինքնաբացարկի և բացարկի ինստիտուտը, որի հիմքերն ամրագրված են դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում, մասնավորապես Եվրոպական դատարանի արտահայտած դիրքորոշումների լույսի ներքո, անդրադառնալով ինքնաբացարկ հայտնելու հիմքերից, դատավորի որպես կողմ հանդես եկող անձի նրա ներկայացուցչի փաստաբանի դատավարության այլ մասնակցի նկատմամբ կանխակալ վերաբերմունքի առկայություն մեջբերումը ավարտված հիմքին, վերակնիչ դատարանը գտնում է, որ դատավորի կողմից ինքնաբացարկ հայտնելու առանձնությունը բավարար է արձանագրելու համար, որ դատարանը գործը քննել է ոչ օրինական կազմով, այսինքն չափանիշն է տալիս դատարանը, հետո շարունակում է. Քննարկվող դեպքում հայցվորի ներկայացուցիչը ինքնաբացարկ հայտնելու մասին միջնորդություն է ներկայացրել, հիմքում ըստ էության դրվել է այն հանգամանքը, որ նախագահող դատավորը ապակաղաքականացված չէ, որպեսի փաստով պայմանավորված կանխական վերաբերմունք ունի դատավարության մասնակցի նկատմամբ։ Մինչդեռ վերակնիչ դատարանը արձանագրում է, որ խնդրում եմ այստեղ ուշադրություն, միջնորդությամբ նշված հանգամանքները չեն բխում Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրիր սահմանադրական օրենքի 71-րդ հոդվածով սահմանված հիմքերից, մասնավորապես դրանք չեն կարող դիտվել դատավորի անաչառության մասին ողջամտոր ենկասկած հարուցով, ինչպես նաև դատավորի կողմից դատավարության մասնակիցներից մեկի նկատմամբ կանխակալ վերաբերմունք ունենալու մասին վկայոտ փաստ, քանզի դրանք հանդիսանում են բողոքաբերի սուբյեկտիվ ընկալումների ու մեկնաբանությունների արդյունքը։ Ուստի հայտնած ինքնաբացարկի միջնորդության քննության արդյունքում միջնորդությունը իրավացիորեն մերժվել է դատավոր Աշխարհյանի կողմից մեջբերման ավարտով։ Այսպիսով, ըստ անկողմնական դիտորդի 3 դատավորներից կազմված վերակնիչ դատարանի դատավորն Աշխարհյանը չի ունեցել ինքնաբացարկ հայտնելու պարտականություն դատական օրենսգրքի ներքո։ Ավելին, ինքնաբացարկ չհայտնելով դատավորն Աշխարհյանը աշեղորեն առաջնորդվել է դատական օրենսգրքի 77-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով սահմանված իր պարտականությամբ, այն է քննել և լուծել օրենքով իր իրավասությանը վերապահված հարցերը և չգցել այդ գործերը ուրիշների վրա, այսպես իմ կողմից եմ ավելացնում, դրանց քննությունը չթողնել իր գործընկերներին։ Դատավոր Աշխարյանը առաջնորդվել է նշված կանոնով ոչ միայն դրա օրենքի իր անձնական ընկալման շրջանակներում, այսինքն նա ոչ միայն ինքն է մեկնաբանել, այլ հենց ԲԴԽ-ի կողմից սահմանված իրավական դիրքորոշումների շրջանակներում, որոնք ձևավորվել են 08/05/2019 թվականի ԲԴԽ-24/ՈՒ-07 որոշման շրջանակներում, հենց նույն դատական օրենսգրքի 77-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետի ներքո։ Խորհուրդը կարգապահական պատասխանատվությանը ենթարկել դատավորին հենց ինքնաբացակ հայտնելու համար, ձևավորելով որոշակի իրավական դիրքորոշումներ և դատավորն Աշխարհյանի համար լիովին կանխատեսելի էին, որ ինքնաբացակ հայտնելու դեպքում նա մեծ հավանականությամբ կենթարկվի կարգապահական հետապնդման կամ պատասխանատվության, օրենքով իր իրավասությանը վերապահված հարցերը քննելու և լուծելու իր պարտականությունը խախտելու և հանրային հնչեղություն ունեցող գործից ազատվելու համար։ Նշված գործով խորհուրդը արտահայտել է մասնավորապես հետևյալ իրավական դիրքորոշումներ, ես ստիպված եմ ամենակարևորները ընթերցել, հնարավորինս արագ փորձեմ դառնալ։ Մեջբերում եմ, դատավորը շարադրելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 70 հիշեցնեմ, որ խոսքը վերաբերում է այն դատավորին, որը ինքնաբացարկ հայտնել է, և ըստ բարձրագույն դատական խորհրդի դա չի եղել իրավաճակ, և դա եղել է հանրային հնչեղություն ունեցող գործով։
Data որոշարադրելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 71-րդ հոդվածի առաջին մասի, ինչպես նաև երկրորդ մասի առաջին կետի նորմերը, դրանք փորձել է փոխ կապակցել նույն գործով անցնող մեկ այլ մասնակցի վերաբերյալ միջնորդության առնչության մի կողմից ինքնաբացակ հայտնելու մասին որոշման հետ։ Նույն գործով մեկ այլ անձի նկատմամբ միջնորդություն է հայտնացել, ներերեցություն ինքնաբացակ է հայտնացել։ Անտեսելով, որ տվյալ դեպքում բացակայում է իրավական արժեք ունեցող փոխ կապակցվածությունը, ինչպես նաև առաջար և անկախ լինելու դատավորի ունակության անհրաժեշտությունը, մասնավորապես մեջբերվում է նախարարների կոմիտեի հանձնարարականի 22-րդ կետը, որտեղ ուղղակիորեն նշված է. Դատական անկախության սկզբունքը նշանակում է յուրաքանչյուր դատավորի անկախություն դատավարական գործառույթներ իրականացնելիս, դատավորները որոշումներ կայացնելիս պետք է լինեն անկողմնակալ և անկախ, գծում եմ, ունակ լինեն գործելու առանց որևէ ազդեցության, ճնշման, ուղղակի կամ անուղղակի վերաբերմունքի կամ ներգործության։ Մեջբերման ավարտը նախարարների կոմիտեի հանձնարարականից, շարունակվում է մեջբերումը ԲԴԽ որոշումից։ Այսպիսով, դատավորի անկախությունը սոսկ արտաքին ուղղվածության վերացական պահանջ չէ, այն կարող է երաշխավորված լինել միայն այն դեպքում, երբ դատավորը ևս օժտված է անկողմնակալ և անաչառ լինելու ունակությամբ։ Արտաքին ազդեցությունը ինքնին բավարար հիմք չէ դատավորների անկախության և անաչառության խոցելիության մասին միանշանակ դատողություններ անելու համար, քանզի դրան ողջամիտ եղանակներով կարող է և պարտավոր է հակազդել դատավորը։ Դատավորի այն պատճառաբանությունը այն գործով, որ առկա էր ողջամիտ կասկած իր անաչառության վերաբերյալ, հիմնավորված չէ հետևյալ փաստակներին։ Միջնորդությամբ որևէ նոր հանգամանք չի մատնանշվել, այստեղ շատ էական նմանություն կա մեր գործի հետ, միջնորդությամբ որևէ նոր հանգամանք չի մատնանշվել, որը հայտնի չլիներ դատավորին, մինչև միջնորդություն ներկայացնելը, ինչի մասին հավաստել է նաև դատավորը, ինչից բխում է, որ դատավորն անտեսել է դատական օրենսգրքի 71 հոդվածի առաջին մասի պահանջը ըստ որի դատավորը պարտավոր է բացակայել հայտնել, եթե նա տեղակ է այնպիսի հանգամանքների մասին, որոնք անկողմնակալ դիտորդի մոտ կարող են ողջամիտ կասկած հարուցել տվյալ գործով նրա անաչառության մեջ։ Այս դրույթի վրա հատուկ ուշադրություն եմ դարձնում, ես սրան կանդրադառնամ ստորև։ Բարձագույն դատական խորհուրդը փաստում է, որ դատարանի կողմից կալանավորման այլընտրանքային խափանման միջոց գրավիկ իրարումը հանրային նշեցություն ունեցող գործով, թույլատրելի ճանաչելու և տվյալ անձի նկատմամբ գրավը որպես կալանավորման այլընտրանքային խափանման միջոց կիրառելու կամ չկիրառելու դատարանի որոշումը որևէ կերպ չէր վերաբերվելու մեկ այլ այդ նույն գործով անցնող մեկ այլ անձի իրավունքներին և պարտականություններին, ավելին որևէ դրական կամ բացասական ազդեցություն չէր կարող ունենալ վերջինիս կարգավիճակի հետ։ Այստեղ էլ նմանություն կա, որովհետև նույնպես կոնկրետ դեպքում Նիկոլ Փաշինյանի ճիշտ է, նա օրինական ներկայացուցիչ է, բայց օրինական ներկայացուցիչ է և հայցվոր չէ նրա իրավունքներին և պարտականություններին, այս գործով որևէ այսպես առնչություն ունենալ չէր կարող։ Եվ այստեղ ևս նմանություն կա բարձրագույն դատական խորհրդի իմ կողմից մեջբերվող որոշման հետ։ Շարունակում եմ, գնահատելով դատավորի կողմից թույլ տված դատավորի վարքագծի կանոնի խախտումը, բարձրագույն դատական խորհուրդը արձանագրում է, որ դատավորի կողմից թույլ տված վարքագծի խախտումը կոպիտ է, քանի որ այն հանդիսանալով հատկապես հանրային մեծ ընչեղություն ունեցող գործի քննությունը իրականացնելուց ոչ իրավաչափ հիմքերով խուսափում, առավել ընդգծելի է դարձնում անաչառ և անկախ լինելու դատավորի ունակության խոցելիությունը, ինչի արդյունքում հեղինակազրկվում է դատական իշխանությունը։ Այսինքն մենք հիմքեր ունենք ենթադրելու, որ ինքնաբացակ հայտնելու դեպքում, իսկ դրա հիմքերը չկային, շատ ավելի մեծ հավանականությամբ Զարուհին Աշխարյանը կանգնելու էր բարձրագույն դատական խորհրդի առջև արդեն իսկ հիմնավորված միջնորդությամբ։ Ինքնաբացակի միջնորդությունը մերժելիս, շարունակում եմ մեջբերումը, դատավորն անտեսել է, որ իրավաչափության տեսանկյունից իր վարքագիծը խնդրահարույց է գնահատվել ոչ միայն տվյալ դատական գործի մյուս մասնակիցների, այն է փաստաբանների կողմից, այլև այդպիսին է եղել հանրային ընկալումը, ընդ որում փաստաբանները ոչ միայն իրավաչափ չեն համարել միջնորդությունը, այսինքն ինքնաբացարկի միջնորդության մասին է խոսքը, այլև ընդգծել են, որ դա առավելապես հոգեբանական ճնշում գործադրելու փորձ է։ Այսպիսով դատավարության մասնակիցների մի մասը պնդել է, որ հնարավոր է, որ անկողմնակալ դիտորդի մոտ ձևավորվի ողջամիտ կասկած դատավորի անաչառության առնչությամբ, իսկ մյուս մասը պնդել է, որ դա սոսկ հոգեբանական ճնշման փորձ է, որպեսզի պարագայում դատավորի կողմից միջնորդության բավարարումը կընկալվի որպես արդարադատության իրականացումից խուսափելու նախաձեռնություն։ Այս երկու կողմերն էլ ԲԴԽ որոշում է կարդում։ Բայց ի՞նչ անենք։ Լավ չի։ Շնորհակալություն։ Մենք անկողմնական դիտորդներին ենք նաև ներկայացնում, Արգենի։ Արոջ Արգենյան, որովհետև հարցը պետք է իրավական
կանոններին տեղակ լինի, որ հասկանա ինչպիսի ակնհայտ իրարա մերժ տեսակետների պարագայում մանավան, որ ինքնաբացարկի միջնորդությունը չի բովանդակել ինքնաբացարկի օրենսդրական հիմքերը, դատարանը սոսկտուր պալով մի կողմի ոչ մի անշանակ արտահայտված դիրքորոշմանը իր վարկագծով թույլ է տվել այնպիսի խախտում, որը հանգեցրել է դատական իշխանության հեղինակազրկմանը։ Հիշեցնենք, որ այս դեպքում ևս մյուս կողմը չի համաձայնվել ներկայացված ուրեմն բացարկին, բացարկին չէ, ոչ թե ինքնաբացարկի միջնորդության, բացարկին, այո։ Դատավորը ղեկավարվել է հենց այս իրավական դիրքորոշումներով և դրանով ղեկավարվելու համար նրան կարգապահական պատասխանատվության և միշտ բանը ավարտել է ներբերումը։ Պատասխանատվության ենթարկելը չի կարող համարվել իրավաչափ, այսինքն դատավորը ունեցել է իր ձեռքի տակ վճռաբեկ դատաներևություն, բարձրագույն դատական խորհրդի շատ հստակ իրավական դիրքորոշումներ, համադրել է իր ձեռքի տակ եղած գործի հետ, տեսել է, որ էական նմանություններ կան, ես մի քանիսը դրանց ամենակարևորները ընդգծեցի, և կանխատեսելի է իր համար եղել, որ նա ենթարկվի կարգապահական պատասխանատվության, կկանչվի կարգապահական պատասխանատվության, եթե իր վրայից գցի, ես այս ժողովրդական խոսքը ուրեմն օգտագործեմ, այս գործը, որի համար դատավորները ենթարկվել են կարգապահական պատասխանատվության։ Եվ դատավորը կարծում եմ ունեցել է բավականաչափ համարձակություն քննելու այս գործը և իր պատկերացմամբ կայացնելու որոշում, որը հետո արդեն դատական այլ հարցերը ինչ որոշում կայացնեն արդեն այլ հարցեր։ Համապատասխանաբար մենք պնդում ենք, որ դատավորն Աշխարյանը չի խախտել դատական օրենսգրքի 71-րդ հոդվածով սահմանված իր պարտականությունը հայտնելու ինքնավարձակ, քանի որ օբյեկտիվ որ են առկա չեն եղել այդպիսի հանգամանքներ, որոնք անկողմնակալ դիտորդի մոտ կարող էին ողջամիտ կասկածարուցել տվյալ գործով նրա անաչառության մեջ։ Այս համատեքստում անդրադարձ կկատարեմ նաև վերագրվող խախտման ժանկետի հարցերի դեպ, սա շատ կարևոր հարց է, կրկին մեջբերելով բարձրագույն դատական խորհրդի վկայակոչված որոշումը։ Երևի չմեջբերեմ միայն հղում տամ, որ միջնորդության որևէ նոր հանգամանք չի մատնանշվել այդ հատվածին, որ ես հատուկ ընդգծեցի։ Ինչ է ստացվում։ Մեր գործով ևս դատավորին բացարք հայտնելիս դրանում որևէ նոր հանգամանք չի մատնանշվել, որը հայտնի չլիներ դատավորին մինչև միջնորդություն ներկայացնելը։ Արդյոք մենք կարծում ենք, որ դատավորին հայտնի չէ իր օրինակ հարցազրույցը։ Բնականաբար ոչ։ Ուստի վերագրվող խախտման օրը չի կարող լինել բացարկի մերժման օրը, ինչպես պնդում են մեր հարգելի գործընկերները, այլ առավելագույնը առաջին նիստի օրը 23/04/2020, մինչդեռ համաձայն դատական օրենսգրքի 144 հոդվածի առաջին մասի երկրորդ կետի դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու նպատակով հայտը կարող է արուցվել երկրորդ կետ դատավորի կողմից նույն օրենսգրքով սահմանված դատավորի վարկագծի կանոնները դիտավորությամբ կամ կոպիտ ամփոփությամբ խախտելու հիմքով, խախտումը վարույթ հարուցող մարմնի կողմից հայտնաբերելուց հետո եռամսյա ժամկետում, բայց ոչ ուշ, քան ենթադրյալ խախտումը կատարելուց 1 տարի հետո։ Վարույթը հարուցվել է 23/07/2021, այսինքն ժամկետի խախտումը։ Մենք պնդում ենք, որ այս այն ինչ որ արդարադատության նախարարությունը վերագրում է, դա առաջին պահից պետք է հաշվել, որովհետև որևէ նոր հանգամանք չի ներկայացվել և դա բխում է հենց բարձրագույն դատական խորհրդի որոշումից։ Նորից կրկնեմ, սա որևէ կերպով չմեկնաբանվի ենթադրյալ խախտման փաստը ընդունելու արդյունք, ամենևին ոչ, բայց այստեղ կա նաև ժամկետի խնդիր։ Մեր երկրորդ պնդումն է, դատավորն Աշխարյանը չի խախտել դատական օրենսգրքի 69-րդ հոդվածով սահմանված իր պարտականությունը զերծ մնալ դատական իշխանությունը, վարկաբեկող ինչպես նաև դատական իշխանության անկախության և անաչառության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող վարկագիծ դրսևորելուց։ Այստեղ նույնպես, ինչպես նախորդ դեպքում նշվեց, արդարադատության նախարարության հակառակ պնդումները ինքնուրույն փաստական հիմնավորումներից զուրկ են և բացառապես հիմնվում են դատավորն Աշխարյանի կողմից իբրև ինքնաբացակ հայտնելու պարտականությունը խախտելու փաստարկման վրա։ Նման պայմաններում այդ պնդումներին հակափաստարկելու լրացուցիչ անհրաժեշտություն մենք չենք տեսնում։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Տիկին Սահակյան, դատավարական մասը արդեն ավանդույթի կարգով ձերն է։ Հարգելի խորհուրդ, որոշ փաստարկներ կան, որոնք համընկնում են, ես կխուսափեմ կրկնողությունից, բայց դարձյալ համարում եմ
որ այս գործով էական նշանակություն ունի այն հանգամանքը, որ հարուցող սուբյեկտը եղել է գործադիր իշխանությունը ներկայացնող Վարդարադայության նախարարը, որը նաև անձնականացված խնդիր է ունեցել Տիգին Աշխարյանի հետ. Միևնույն ժամանակ նշեմ, որ Տիգին Աշխարյանը շուրջ 13 տարի իրականացնում է դատական գործունեություն, նրա նկատմամբ կարգապահական 13 թվականից 8 տարի, եւ այս 8 տարիների ընթացքում նրա նկատմամբ կարգապահական վարույթներ չեն հարուցվել, կարգապահական պատասխանատվության չի ենթարկվել։ Սակայն վրա են հասել երկու կարևոր փաստեր, մեկը, որ Տիկին Աշխարյանը մերժել է Տիկին պարոն Բադասյանի հայցը, եւ երկրորդը նաեւ վարչապետի աղջկան առնչվող հայց, որից հետո 3 ամսվա ընթացքում հարուցվել են 3 կարգապահական վարույթներ։ Այս կարգապահական վարույթի շրջանակներում վերագրվում է օրինական ներկայացի նկատմամբ կանխակալ վերաբերմունք ունենալը, ընդ որում մեղադրվում է քաղաքական ապաքաղաքականացվածության սկզբունքը խախտելու համար այն պարագայում, երբ քաղաքական չեզոքությունը խախտելը կամ քաղաքական գործունեությունը իրականացնելը դրան կարգապահական հիմքեր են, եւ այս հատկանիշներով Արդարադայության նախարարը կամ մյուս սուբյեկտները որևէ վարույթներ չեն հարուցել։ Նաև ինտերվյուների ընթացքում Տիկին Աշխարյանը իրականացրել է խոսքի ազատության իրավունք, եւ մենք գիտենք, որ արտահայտված խոսքը եւս կարող է դուրս գալ թույլատրելի շրջանակից եւ առաջ վերել պատասխանատվություն, բայց որպես փաստ արձանագրենք, որ արտահայտված խոսքի համար Տիկին Աշխարյանի նկատմամբ անցանկալի հետևանքներ վրա չեն հասել։ Բայց այդ ամեն ինչով հանդերձ մենք կարծում ենք, որ հարուցված վարույթը առնչություն ունի խոսքի հետ եւ ընկալվել է անհասկանալի պատճառներով որպես քաղաքական, եւ այստեղ շատ կարեւոր է հասկանալ, թե դատավորի խոսքի ազատությունը ինչպիսին է, հատկապես եթե հարցը առնչվում է դատական իշխանության բարեփոխումներին։ Մենք գիտենք, որ դատավորները կարող են դատական իշխանության նկատմամբ գործադիր իշխանության քաղաքականությունը քննադատել, ընդ որում որոշ դեպքերում սա նաև պարտականություն է։ Այս հարցին մարդու իրավունքների եվրոպական դատարանը անդրադարձել է Բականն դեմ Հունգարիայի գործով, այստեղ դատավորը բացական էր արտահայտվել գործադիր իշխանության կողմից իրականացվող բարեփոխումներին, եւ այնպիսի ձևակերպումներ էր տվել, ինչպիսիք են։ Առաջարկը նվաստացուցիչ է եւ մասնագիտական առումով անհիմն է, խախտում է դատավորների անկախության կարգավիճակի անփոփոխելիության հիմնավրար սկզբունքները։ Դա նաև խտրական է, քանի որ առնչվում է միայն դատական համակարգին, եւ նաեւ դատավորը հրապարակային հայտարարել էր, որ հերքում է քաղաքական իշխանության այն պնդումները, որ քաղաքական գաղափարախոսության օկտին է հայտարարություններ իրականացնում, եւ նաեւ տվել էր հետեւյալ ձևակերպումը, որ անընդունելի է, երբ քաղաքական կուսակցությունը կամ խորհրդարանի մեծամասնությունը քաղաքական պահանջներ է ներկայացնում դատական համակարգին եւ դատավորներին քննադատում քաղաքական չափանիշներով։ Հունգարիայի պարագայում այս արտահայտությունների համար քողարկված կերպով դատավորը ենթարկվել էր պատասխանատվության, ոչ թե լիազորությունները դադարեցվել էին, այլ սահմանադրական փոփոխությունների պատրվակով դադարել էին, ինչևիցե եվրոպական դատարանը գնահատեց խոսքի եւ հետևանքի կապը եւ արձանագրեց, որ ըստ էության օրենսդրական փոփոխությունները միտված են եղել արտահայտված խոսքի համար դատավորին պատժելուն, եւ արձանագրեց խոսքի ազատության իրավունք, խոսքի ազատության իրավունքի խախտում։ Եվ նաև այս հարցին, դատավորների խոսքի ազատության հարցին անդրադարձել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը 2013 թվականի զեկույցում, որտեղ դարձյալ խրախուսվում է դատական իշխանությանն առնչվող հարցերում կարծիք արտահայտելու կարևորությունը։ Եվ դատավորի կողմից դատական իշխանությանն առնչվող հարցերում կարծիք արտահայտվելը չի կարող դիտարկվել որպես կանխակալություն
տրամաբանության գործան, հակառակ տրամաբանությամբ եթե մոտենան, կստացվի, որ դատական բարեփոխումների վերաբերյալ տեսակետ արտահայտած յուրաքանչյուր դատա, որ զրկված է գործադիր իշխանության առնչվող, գործադիր իշխանության պաշտոնատար անձանց, նրանց ընտանիքի անդամներին առնչվող որևէ գործեր քննելու հնարավորությունից, բայց միջդեռ պրակտիկան այդպեսին չէ, դրա օգտին չեն խոսում նաև միջազգային ստանդարտները։ Եվ այս պարագայում դատարանը պահանջում է, որ ավելի խիստ վերահսկողության ենթարկվի կարգապահական վարույթ հարուցելու նպատակը։ Հիմա մենք, քանի որ ընկալվել է որպես քաղաքական խոսք, համարում ենք, որ երկու սուբյեկտների անկախության և անաչառության պահպանումը դառնում է կենսական, և թե հարուցող սուբյեկտը և թե քննող սուբյեկտը զերծ չեն ինտենսիվ քաղաքական ազդեցություններից, և այժմ գնահատենք, թե հարուցող և իրականացնող սուբյեկտը կոնկրետ այս պարագայում որքանով են ապահովում դատավորի կողմից անկախ և անաչար տրիբունալի լսվելու իրավունքը։ Հիմա անկախության չափանիշը երկու սուբյեկտներին էլ վերա։ Դուք արդեն խորտինել եք օրնակալության մեջ։ Կոնկրետ այս գործով որոշակի մտահոգություններ ունենք, մենք հիմա դրանք բարձրացնենք։ Բայց դուք կասկած եք արդեն։ Հա, կասկածը որոշակի հիմքեր ունի, ես հիմա հիմքերին կանդրադառնամ անպայմանորեն։ Նախ անդրադառնամ հարուցող սուբյեկտին, հարուցող սուբյեկտը գործադիրի թևին է պատկանում և չկա այստեղ որևէ անձ, որը կհամարի արդարադատության նախարարին գործադիր իշխանությունից անկախ քաղաքական գործիչ է և մեզ համար կանխատեսելի է նաև քաղաքական ազդեցության ռիսկը։ Բայց այս պարագայում մենք ունենք նաև շահագրգռվածություն, որի մասին մենք արդեն իսկ խոսել ենք, օբյեկտիվ անկողնակալության չափանիշը պահանջում է այնպիսի փաստերի բացակայություն, որի պարագայում հարուցող սուբյեկտը կարող է կանխակալ լինել։ Ինքնին գործող մասնակից լինելը օբյեկտիվ փաստ է, և այս փաստի գոյությունը արդեն իսկ անկողնակալ դիտորդի մոտ կասկածի տակ է դնում դատավոր հարուցող սուբյեկտի անաչառությունը, և այս մոտեցումը վերահաստատել է նաև բարձրագույն դատական խորհուրդը Արման Հովանիսյանի գործով, և կարևորվել է այն հանգամանքը, որ Պատասյանը ի պաշտոն է եղել է դատավարության կողմ։ Այս դեպքում մենք ևս ունենք այդ փաստը, որ Պատասյանը Տիկին Աշխարյանի գործով եղել է կողմ։ Հիմա անդրադառնանք, ինչ խնդիրներ ենք տեսնում զուտ բարձրագույն դատական խորհրդի մասով։ Գլոբալ տեսանկյունից մենք անկախության խնդիրներ չենք տեսնում, տեսնում ենք սպեցիֆիկ գործի կոնտեքստում, որովհետև ներգրաված սուբյեկտները նախարարն են և նաև վարչապետի ընտանիքը, իսկ նրանք երկուսն էլ քաղաքական ազդեցություն ունեցողներ են, ուստի հասկանանք մեր քաղաքական կոնտեքստը։ Այստեղ խիստ կարևորում եմ վերջերս արդարադատության նախարարի կողմից կատարված մի շարք հայտարարություններ, մասնավորապես առաջինը կարգապահական վարույթներն են, որտեղ իմ նախարարությունն ունի բավականին լուրջ դերակատարում, եթե հիմա օրենքը չփոխվի։ Ցավոք պետք է արձանագրեմ, որ ԲԴԽ-ն շատ բացասական արձագանքներ է բերել նախարարների բերած բողոքներին, այսինքն նախարարը որոշել է, որ այնտեղ խախտում կա, եկել է ԲԴԽ-ը և այնտեղ պարտվել է։ Ես նոր եմ նշանակվել նախարար, իմ նախորդը, պարոն Բադասյանը, վարույթներ է հարուցել և ցավոք սրտի նախարարությունը մեկը մյուսի հետևից պարտություն է կրում։ ԲԴԽ-ի հիմիկվա կազմը ամբողջությամբ չեմ կարող ասել, որ լիարժեք, իդեալական, իմ պատկերացրած մարդիկ են, բայց այնտեղ իմ կարծիքով կա որոշակի մեծամասնություն, որը ունի և մասնագիտական, և բարոյական բարձր արժեքներ։ Նաև ի պատիվ պարոն Ջանգիրյանի պիտի ասեմ, որ ինքն ունի խիզախություն կանգնել և խոսել և իր վրա վերցնել որոշակի պատասխանատվություն ամբողջ դատական համակարգի համար, նույնիսկ որպես պաշտոնակատար։ Հիմա ես ունեմ երկու արբողոք, դրանց միջից արդեն ընտրել եմ ամենաուժեղ 10-12 գործերը, դրա հիման վրա աշխատում են իմ լավագույն կադրերը, որ հետո ոչ մի ԲԴԽ անդամ,
Ոչ մի փաստաբան էքսպերտ չասի, նախարարությունը թույլ բողոք է բերել։ Մենք դա բերելու ենք եւ ես հուսով եմ, որ մեր հաղթանակների տոկոսն աճելու է։ Իսկ մեր հաղթանակը ինչն է։ Իսկապես խախտումներ թույլ տվող դատավորները պետք է դուրս մղվեն համակարգից։ Ես դա փորձելու եմ անել իմ ամբողջ ներուժով, թե նախարարական եւ թե անձնական, փաստացիորեն, բառացիորեն մեջ բերել եմ պարոն Անդրեասյանի ելույթից։ Եվ նաև կա շարունակություն, որ դուք գիտեք, քանի կասկածելի դատավոր դուրս կթռնի համակարգից, եթե ես այս օրենքն անցկացնեմ։ Օրենքը փոխելու իմ առաջին դժվարությունը Վենետիկի հանձնաժողովն է։ Իմ ձեռքը լիներ, ընդամենը կես ժամում 6-5 արդեն վերջացրել էի, բայց ցավոք սրտի այս երկրում կա օրենք։ Եվ որոշ ժամանակ անց, մասնավորապես նոյեմբերի 2-ին, արդեն այլ հակասական իրարամերժ մոտեցումներով գնահատական է պարոն Անդրեասյանը հնչեցնում ԲԴԽ-ի ներկայիս կազմի առնչությամբ, վեթինգը սկսվել է արդեն ԲԴԽ-ի ներկայիս կազմի բացարձակ օբյեկտիվ աշխատանքի շնորհիվ։ Իհարկե մենք չգիտենք կազմի հետ կապված ինչ փոփոխություններ են եղել, որտեղ մեր իմացության տիրույթում կազմը հոկտեմբեր և նոյեմբեր ամիսներին եղել է անփոփոխ, սակայն եթե ի սկզբանե տարակուսել է նախարարը կազմի լիարժեք և իր պատկերացումներին, իդեալական պատկերացումներին համապատասխան լինելու առումով, իսկ այժմ գնահատում է օբյեկտիվ, մենք կարծում ենք, որ այստեղ ազդեցությունների եւ ավելի կառավարելիության հնարավորություններ են ստեղծված եւ ուստի նման ինքնավստահ դիրքերից է հանդես գալիս նախարարը։ Եթե հարուցող սուբյեկտը լիներ անկախ, մենք միգուցե չվիճարկենք նաեւ որոշ անդամների նշանակման ընդհացակարգով պայմանավորված ազդեցությունների ռիսկերը, սակայն հաշվի առնելով, որ կողմնակալ եւ ոչ անկախ սուբյեկտն է հարուցել եւ նաեւ այս գործի ելքով շահագրգիռ է հանրապետության վարչապետը եւ մեկ այլ ազդեցիկ պաշտոնյա, կարծում ենք նշանակություն ունի, թե նշանակման ուժով բարձրագույն դատական խորհրդի որ անդամները կարող են ավելի խոցելի լինել քաղաքական ազդեցության նկատմամբ։ Մեր սահմանադրության ուժով առնվազն գիտնական անդամները նշանակվում են պարլամենտի կողմից, որը հասկանալի է քաղաքական ընտրությունը, դա կարող է թույլատրելի լինել, դա չի հակասում ստանդարտներին, սակայն այդ քաղաքական նշանակման ուժով գործունեության մեջ քաղաքական միջամտության ռիսկերը պետք է բացառված լինեն, իսկ նման բացառող հանգամանքներ կարող էր լինել, օրինակ, առաջադրման պրոցեսում մրցույթային ընթացակարգի ներդրումը։ Այս առումով հատկանշական է, որ ի սկզբանե դատական օրենսգիրքը մշակելիս նախատեսված է եղել գիտնական անդամների առաջադրման օբյեկտիվացված ընթացակարգ, որտեղ պետք է լինեին առաջադրումներ, որոշակի գործընթաց, որտեղ մրցակցելով մասնագիտական եւ այլ հատկանիշներ կցուցադրեին թեկնածուները եւ ավելի արժանավորները ապա քաղաքական գործընթացի արդյունքում կդրվեին քաղաքական մարմնում քվեարկության։ Եվ այս ձևակերպումներով նախագիծ ուղարկվել է Վենետիկի հանձնաժողովի գնահատականին, որտեղ դրական գնահատականի արժանացվել հենց այս մրցույթային ընթացակարգի առկայությունը, որը քաղաքական ազդեցության հակակշիռ կլիներ։ Սակայն հետագայում բնականաբար ընդունվել է այլ ձևակերպումներով եւ մենք ունենք մի իրականություն, երբ գիտնական անդամները բացառապես նշանակվել են քաղաքական գործընթացների արդյունքում մեկ քաղաքական ուժի կողմից, պարլամենտը հնարավորություն չի տվել կոնսենսուս ունենալ ընդդիմության հետ եւ ուստի չափազանց մեծ է նաեւ այդ քաղաքական ուժի համար կարևոր հարցում ազդեցություն բանեցնելու վտանգը։ Երկրորդը, կա մի հանգամանք, որի ուժով մենք նաև կասկածի տակ ենք դնում անաչառությունը։ Այս պարագայում
մենք միջնորդություն էինք ներկայացնել վարույթը կարճելու համար եւ միջնորդության հիմքում դրված էր վարույթ հարուցող սուբյեկտի կողմնակալությունը այս պարագայում կար նախադեպ Արման Հովանիսյանի նախադեպը սակայն միջնորդությունը մերժվել է ընդ որում ես իհարկե նիստում բացակայել եմ մեզ հայտնի չէ միջնորդության մերժման հիմքերը, բայց առնվազն, երբ վերլուծում ենք բարձրագույն դատական խորհրդի որոշումը, այստեղ հստակ է, որ կարգապահական վարույթի հարուցման օրինականության առումով վճռորոշ է այն հարցը, թե հարուցող սուբյեկտը անկախ է, թե ոչ, և ինքնին կողմ լինելը այս խորհուրդը գնահատել է խնդրահարույց, Եվ քանի որ գնահատել է, որ ոչ օրինական է հարուցումը, կարճել է։ Նույնանման հանգամանքների պարագայում խորհուրդը չի կարճել մեր, չի բավարարել միջնորդությունը և չի կարճել վարույթի, հարուցված վարույթը, ինչը մեր գնահատմամբ նաև խտրականության տարեր է բացահայտում, իսկ խտրական վերաբերմունքը մենք գիտենք, որ միշտ առաջացնում է խնդիրներ անաչառության վերաբերյալ։ Եվ երրորդը, մենք ասկածի տակ ենք դնում խորհրդի կազմի իրավասու կազմ լինելը, առնվազն մեկ անդամ բարձրագույն դատական խորհրդի մեկ ուսացվել է արդարադատության իրականացումից և մեկ անդամի դերևս խորհրդի կազմում գործիքնությանը մասնակցել է, վիճահարույց են նաև ընդհացակարգային կանոնների խախտման առումով։ Մենք տեղյակ ենք արդարադատության նախարարությունը միջնորդություններ ներկայացրել և ինքնաբացարկի միջնորդություններ ներկայացրել պարոն Միքայելյանին։ Եվ այդ միջնորդությունը քննարկվել և բավարարվել էր, եթե մենք ուսումնասիրում ենք դատական օրենսգիրքը, 88-րդ հոդված, ապա տեսնում ենք, որ բարձրագույն դատական խորհրդի անդամը կամ վարույթի կողմը կարող են քննարկման առարկա դարձնել ԲԴՀ անդամին բացարձակ հայտնելու հարցը։ Այսինքն, վարույթի կողմը իրավասու չէ ներկայացնել ինքնա բացարձակի միջնորդություն և եթե անգամ տեխնիկական կամ մասնագիտական գիտելիքների պատճառով չի ներկայացնում է ինքնաբացարկի, այն քննարկվելու և բավարարվելու հնարավորություն չունի, որտեղ նման ընթացակարգ ուղղակի նախատեսված չէ։ Ինքնաբացարկ կարող էր հայտնել խորհրդի անդամը, պարոն Միքայելյանը, որը կարող էր դրվել քվեարկության և երկրորդ այլ ընտրանքը, որը նախատեսում է բարձրագույն դատական խորհուրդը, դա անդամին բացարձակ հայտնելն էր, որը հարուցողի դերում կարող էր լինել վարույթի կողմը կամ խորհրդի որևէ անդամ։ Դրան բնականաբար նորից պետք է հաջորդեր քվեարկությունը։ Այս պարագայում մենք կարծում ենք, որ ընդհացակարգային խախտումներով է տեղի ունեցել քվեարկությունը, քվեարկելու հիմքը բացակայել է, չի եղել բացարձակի միջնորդություն, բայց այն քննարկվել է և այն բավարարվել է և ինքնին պարոն Միքայելյանի բացակայությունը կազմը դարձնում է ոչ իրավասուն, որում գործ ունենք հենց դատավոր անդամի հետ և անկեղծ ասած խախտված է նաև բարձրագույն դատական խորհրդի բալանսը, այսինքն այս պահին ես տեսնում եմ, որ մենք ունենք 3 դատավոր անդամներ և ունենք 5 գիտնականներ, գիտնական անդամներ և եթե օրինակ պարոն Միքայելյանը չմեկուսացվեր, այլ հարաբերակցություն էր լինելու և այստեղ նաև կա երկրորդ խնդիրը, որ համանման միջնորդություն նույն հիմքերի պարագայում ներկայացվել է նաև պարոն Քոչարյանի առնչությամբ, դա մերժվել է, անկեղծ ասած չգիտենք մերժվել այն հիմքով, որ մենք սխալմամբ ներկայացրել ենք ինքնաբացարձակի միջնորդություն, թե որևէ այլ հիմքով, բայց բոլոր դեպքերում արտահայտված երկու տեսակետներն էլ իրենց մեջ պարունակել են պնդումներ, որը նույն չափանիշի կիրառության պարագայում կողմնակալության խնդիր կարող էր առաջացնել անկողմնակալ դիտորդի դեպքում, բայց տարբերակված մոտեցում է ցուցաբերվել։ Եվրոպական դատարանի ստանդարտներով օրենքի հիման վրա ստեղծված դատարանը պահանջում է ոչ միայն
օրենքի կանոններով օրինական կերպով դատավորի նշանակում, այլ նաև հետագա կազմի օրինականության ապահովում, ինչը նշանակում է, որ ընդհացակարգային խախտումներ չեն կարող թույլ տրվել, եւ եթե դրանք տրվում են, կասկածի տակ է լինում, դրվում այն հարցը, թե արդյոք իրավասու է գործը քննող դատական կազմը։ Այս կարևոր ընդհացակարգային խախտումները եւս հաշվի առնելով, կարծում ենք, որ միջնորդությունը ենթակա է մերժման։ Շնորհակալություն։ Կարող իրավունքով, ուղղակի դուք ձեր ելույթը պետք է նվիրեիք հարուցված վարույթի դատավարական ենթադրյալ խախտումներին, ամբողջը նվիրեցիք բարձրագույն դատական խորհրդին։ Շատ շնորհակալ ենք ձեր ուշադրության համար։ Տակտիկական առումով ես շատ լավ հասկանում եմ, թե ինչու եք այդպես կառուցել ձեր ելույթը, շատ հասկանալի է, բայց ինչ վերաբերում է նախարի գնահատականներին այսօրվա գործով, քաղաքական պաշտոնյա է, կարող է այդպիսի գնահատականներ հնչեցնել։ Դա բարձրագույն դատական խորհրդին որևէ կերպ չի առնչվում, եւ հավատացեք, ոչ միայն դատավոր անդամները, այլ նաեւ գիտնական անդամները փիլիսոփայերն են վերաբերվում բոլոր քաղաքական գործիչների հայտարարություններին։ Խնդրեմ, Տիկին Աշկարյան, դուք ունեք որևէ բան ավելի։ Ես ավարտական ելույթ։ Խնդրեմ, ահ, եզրափակիչ, հա, շատ լավ, այդ դեպքում հարցեր, Տիկին Թումանյանց, խնդրեմ։ Եթե կարելի, այնուամենայնիվ Տիկին Սահակյանը ներկայացրեց ինչ-որ հիմքեր, ես կուզեի հասկանալ, այդ հիմքերը բավարար չէին այնուամենայնիվ բացարձակ կամ ինքնաբացարձակ այդ ինստիտուտին կանդրադառնանք ներկայացնելու համար։ Դուք ուղղակի այսպես դիտարկումներ եք անում և վերջ։ Այսինքն, եթե դուք գիտնական անդամների նկատմամբ ունեիք ինչ-որ մտավախություններ, ինչու դա պրոցեդուրալ առումով չեք ներկայացրել այդ փուլում, միայն պարոն Քոչարյանին ներկայացրեց, ընդ որում այսպես ուղղակի մեր ինքնաբացարկինի պատասխան ինչ-որ մի բան ներկայացնելու համատեքստում։ Բայց հիմա այդ փուլը անցել եք։ Հասկացանք, ուղղակի հասկանում եմ, այս փուլում, երբ որ կարող են դա անել, չեն արել, հաշվի առնելով, որ այդպիսի մտավախություն ունեն և այդպիսի անհանգստություններ ունեն։ Մենք կարող ենք իհարկե բացարձակ հայտնել խորհրդի անդամներին, բայց մենք շատ լավ հասկանում ենք, որ մենք ունենք մեկ բարձրագույն դատական խորհուրդ մեր երկրում, չկա երկրորդ մարմինը։ Մենք շատ լավ հասկանում ենք, եւ մենք շատ լավ հասկանում ենք, որ բարձրագույն դատական խորհուրդը վերջին ացիանն է, որ այս հարցը լուծելու է։ Դուք էլ կարծում եք լավ պատկերացնում եք, որ ցավոք սրտի երբեմն լինում են իրավիճակներ, երբ մեր երկրում չստանալու արդարություն մարդիկ դինում են մարդու իրավունքների, օրինակ եվրոպական դատարան, օրինակ մարդու իրավունքների Միացյալ Ազգերի կազմակերպության մարդու իրավունքների կոմիտեը, որը դոկտրոյցուլիպիտ երրորդ եւ վերջին անգամ հիշատակեմ, մի քանի օր առաջ շատ կարևոր եզրահանգումներ արեց Հայաստանի Հանրապետության վերաբերյալ։ Այդ տեսանկյունից ես կարծում եմ զարմանալի չի, որ մենք չենք ձևակերպում սա որպես բացահայտված խորհրդի անդամներ։ Եվ գիտեք, ինչ վերաբերում է բացարձակ և ինքնաբացարձակ հարցերին, ես ուզում եմ հիշեցնել հարգելի պարոն Բեկմեզյանի հարցը, որ ասաց, սխալ է արել կողմը, թե սխալ չի արել կողմը, երբ ներկայացրել է ոչ թե բացարձակ, ինքնաբացարձակի միջնորդություն։ Եվ նաև հիշեցնել, որ դատական օրենսգրքի 88-րդ հոդվածը խոսում է բացարձակի և բացարձակի մասին, այսինքն ինքնաբացարձակ կարող է հայտնել միայն դատարանը։ Իմ անձնական կարծիքով սա էական հանգամանք չի, ես նաև չեմ բացառում, որ եւ մենք այդպես էլ ձևակերպել ենք, որ մենք ինքնաբացարձակի միջնորդություն ենք արել։ Եվ ես միջնորդում եի, որ պարոն Քոչարյանը ինքը ինքնաբացարձակ հայտնի։ Պարոն Քոչարյանը այլ կարծիք ուներ, ինքնաբացարձակ չհայտնեց։ Հետո, չգիտես ինչի, խորհուրդը նաև որոշեց, բայց չհասկացանք, թե ինչ հիմքերով մերժեց մեր մոտեցում, մեր ուրեմն միջնորդություն ինչ հիմքերով ձերը բավարարեց։ Ես ուզում եմ այստեղ ավարտեմ մի, կարծում եմ, թե հետաքրքիրի շատերիս, Միացյալ Նահանգների Գերագույն Դատարանի նախկին դատավոր, շատ հայտնի Անտոնին Սկալիա, «Reading Law, the Interpretation of Legal Texts», իրավունքը կարդալով և իրավական տեքստերի ինտերպրետացիա, այս գրքի 60-80 խնդրում, 3-րդ էջում մի շատ հետաքրքիր դատական նախադեպ է մեջբերում։ Դատական նախադեպը վերաբերում է շատ հաճախ պատահողային օրենսդրությանը, որտեղ որը որ Միացյալ Նահանգներում ժամանակին եղել է, հիմա էլ կա, մեր մոտ էլ կա, որ մեկ մղոն հեռավորությամբ չի կարող դպրոցից լինել որևէ ալկոհոլ վաճառող հաստատություն։
Եվ ինչ է այս օրենքը շատ տրամաբանական օրենք է, լավ օրենք է։ Եվ ինչ է դրա հիմնավորատերը ունենում ալկոհոլ վաճառող խանութ դիմում է դատարան, պահանջում է հեռացնել դպրոցը 1 բողոքից ավելի հեռու։ Ինչով է կապված մեր գործի հետ, որ պարոն Բեկմեզյանը հարցնում է, ասում է, սխալվել է արդյոք կողմը ինքնաբացակի միջնորդություն ներկայացնելով, պարոն Բեկմեզյան, կողմը չի, որ սխալվել է։ Շնորհակալություն։ Շատ հետաքրքիր օրենք է, որ մենք անցկացնում մարդու իրավունքների կոմիտեից, այդքան Գրեգո Մանիվալ, հիմա էլ Ճրաբեկյանի Գերագույն դատարանը։ Հարցնում եք միստը, պարոն Ջահանգիր։ Շատ լավ է, հետաքրքիր է, մենք գոհ ենք, շնորհակալ ենք։ Ուրիշ հարցեր, խնդրեմ Տիկին Թումանյանց։ Ես մի հատ ուզում եմ ուղղակի հստակեցում հասկանալ Տիկին Սահակյանի երիտից, պարզապես կարող եմ ես բաց թողեցի։ Ձեր կողմից բացարք, ինքնաբացարք այդ հարցի վերաբերյալ ընդհանցակացում խախտում կոնկրետ նաև այն մասով, որ կազմը չէր հայտարարվել, թե նման… Չէ, չէ, կազմի հայտարարման մասին խոսք չկա։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ուրիշ հարցեր չունեք։ Շատ լավ։ Խորհուրդը ունեք հարցեր։ Բեկմեզյան, շնորհակալ եմ։ Տիկին Նաշկան, դուք ձեր որոշման մեջ գրել եք, որ ըստ էության չեք նույնականացնում քաղաքական գործչին, այս որ քաղաքական գործչին և որպես պանց ներկայացուցիչ։ Այսինքն դուք գրել եք, որ չեք նույնականացնում Նիկոլ Փաշինյան վարչապետին որպես Փաշինյանի աղջկա ներկայացուցիչ։ Այդ իսկ պատճառով գտել եք, որ չի կարող լինել շահ կամ ինչ-որ շահգրավատություն այս գործով հայցվորի ներկայացուցի նկատմամբ։ Ես ունեմ հասկանալ, դուք այս հարցը քննարկելիս ձեր տեսանկյունից եք նայել այդ հարցին, թե անկողնական դիտորդի։ Շատ շնորհակալություն այս հարցի համար, որտեղ իսկապես շատ կարևոր հարց է։ Վստահ եմ, որ խորհրդի անդամները ծանոթացել են բացարկի հիմքերին և մասնավորապես այն երկու հարցազրույցներին և ժողովում իմ ելույթի բովանդակությանը։ Ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ իմ խոսքը թե հարցազրույցներում և թե հայտարարության մեջ վերաբերվել է գործադիր իշխանության։ Ընդ որում, եթե դուք առավել մանրամասն ուսումնասիրեք այդ ձայնագրությունները, որ եթե չեմ սխալվում ձեր վարույթում կան, դուք կհամոզվեք, որ իմ խոսքը ուղված չի եղել վարչապետին բացառապես, այն ուղված է եղել տարբեր պաշտոնատար անձանց, ազգային ժողովի պատգամավորների, որոնք թույլ են տվել իմ կարծիքով որակումներ, որոնք չպետք է թույլ տային դատական իշխանության ներկայացուցիչների հանդեպ։ Այդ թվում նախարարների արտահայտությունների, այսինքն իմ խոսքերը ուղված են եղել գործադիր իշխանության և որոշակի առումով հակասվել են դրանց։ Ինչ վերաբերվում է Շուշան Փաշինյանի հայցին, որը հարուցվել է իմ արտահայտություններից շուրջ 1 տարի հետո, իսկ բացարկը ներկայացվել է ավելի 1.5 տարի հետո, ապա Շուշան Փաշինյանը բոլորովին այլ կարգավիճակով է հանդես եկել որպես հայցվոր, և Նիկոլ Փաշինյանի օրինական ներկայացուցիչ լինելը վերջինիս բոլորովին չէր նշանակում, չէր վերաբերվում նախիմ արտահայտություններին և չէր կարող որևէ կերպ ազդել հայցվորի իրավունքների և պարտականությունների վրա։ Շնորհակալություն, ուղղակի ես հիշում եմ, որ ես եմ այդ հանդիպմանը ներկայացել, եթե հիշում եք, որ մենք դատարան դահլիճում հանդիպում ենք։ Այո, շատ լավ։ Հիմա տեսեք, ձեր որոշումից եմ ես կարդում, մեջբեր եմ, էլի ձեր գրած եմ։ Այո։ 18/01/2017 թվականին Բարձրագույն դատական խորհրդի անդամների թեավորված, ինչ գիտեմ, լավ չեմ, հնչեցած արտահայտությունը վերաբերել է ՀՀ վարչապետի կողմից կատարված արտահայտությունների։ Այսինքն դուք միջդեռ սույն քաղաքացիական գործով, թե անձը նույնական է, սակայն հանդես չի գալիս ի պաշտոնը, այլ ուրենքի ուժով հանդես եմ անչափահաս հայցվորի ներկայացուցիչ։ Հիմա տեսեք, դուք ձեր որոշման մեջ ընդունում եք, որ կոնկրետ վարչապետի կողմից արված արտահայտությունների մասին եք խոսում, ոչ թե գործադիր իշխանությունների։ Ես դրա համար հարց եմ տվեցի, ուղղակի ուզում եմ հստակ հասկանալ, որ ես հարցս կոնկրետ ձեր որոշումից ելնելով եմ տվել, ոչ թե ուղղակի ենթադրելով։ Ինչ որոշումը կայացվել է ներկայացված բացարկի հիմքերի շրջանակներում։ Ներկայացված բացարկի հիմքերից չի ներկայացվել այլ անձանց վերաբերյալ իմ արտահայտությունները։
հասկացա։ Այսինքն կոնտեքստից վերցրել եմ իր հատված եւ ներկայացնում եմ որպես բացարձակի։ Լավ, հասկացա։ Դուք կարողանաք ես ուղղակի ձեր պատասխանը հասկացա։ Հիմա եթե հաջորդ հայցասերի ճիշտ է մի քիչ ենթադրողող հարց է կարող չպատասխանել, բայց ամեն դեպքում ինձ հետաքրքիր է, եթե հայցը հարցերի վարչապետ Նիկոլ Փաշյանի կողմից, դուք կբավարարեիք միջնորդությունը ինքնաբացակի, թե ոչ։ Այո, ենթադրող հարց է։ Հասկացա։ Հաջորդ հարցս։ Պարոն Մելիքյանը երևի կուղեմ, որովհետև պարոն Մելիքյանը ըստ էության մեջբերում կատարեց ձեր այդ նույն գործով վերակնիչ դատանի որոշումից, և ես մեջբերումից հասկացա, որ վերակնիչ դատանը մերժել է վերակնիչ բողոքը։ Հիմա ես նայում եմ իմ մոտ կա, դուք այդպես ես չեմ պատասխանել, հասկացել, որովհետև ես տեսնում եմ, որ բավարարել է բողոքը, բեկանել է որոշումը։ Ներողություն։ Ես մեջբերեցի, ես հատուկ եմ նշեցի, մեկ այլ գործով, որ մեկ այլ գործով մասնավորապես դե հիմա ինչ անենք, ստիպած ենք Ռուստամ Բադասյանի վերաբերող գործով, որ նույնպես բացարձակ հայտնված եղել։ Նույն հիմքերով ես նորից նշեցի դիտին աշխարհին եւ այդ գործի մասին է խոսքը, որ արդեն ուժի մեջ է մտել։ Այս գործով հիմա դուք կարող եք տեսել եք, որ վերակնիչ դատարանը նույնպես բավարարել է։ Ես հասկացա, որ այս գործի մասին։ Չէ, ես հատուկ նշեցի ներողություն, ես եթե չեմ կարծում, որ սխալվել եմ, որովհետեւ սա շատ կարեւոր է, մոտս էլ ընդգծել է, որ հատուկ նշեի, որ մեկ այլ գործով։ Ընդ որում նայել ասեմ, որ այն գործով էլ է բավարարվել բողոքը։ Բայց այս փաստարկին տրվել նաև պատասխանը, որի մասին ես խոսեցի։ Այսինքն այլ հիմքով է բավարարվել վերակնիչ բողոքը։ Բայց բացարձակի փաստարկը համարվել է անհետ։ Լավ, հայերեն այն։ Այս գործով որոշումը օրինականի ժամից չի մտել, եւ մենք դա արդեն քննարկել ենք։ Ես համաձայն եմ պարոն Ջահանգիրյանի այն մտածմանը, որ քանի դեռ օրինականի ժամից չի մտել։ Եվ այլն, շնորհակալություն։ Այս գործի հետ կապված մենք չենք տեսել այդ գործը, դրա համար այս գործի պատկերացում չունեմ։ Ուրեմն տեսեք, դուք ասում եք, որ եթե դատավորը հակառակն էր, ապա կարող էր հարուցվել կարգապահական վարույթ եւ դա երիտե ավելի հիմնավոր կլիներ։ Նկատենք, եթե բավարարեր միջնորդությունը։ Հիմա ես եմ հասկանում, դատավորի գործունեությունը երբ կառուցում է հաշվառու թե կոնկրետ գործողության արդյունքում կարգապահական վարույթ կհարուցվի թե ոչ, թե ինքը երբ որոշում է կասնում, որ եթե օրենքն է այդպես ասում։ Դատավորը իրականում կայացնում է այն որոշում օրենքով սահմանված կանոն, որը համահունչերի ներքին համոզման եւ բխում է օրենքից։ Բայց կարգապահական վարույթների հիմնական նպատակը, իմաստը եւ բարձրագույն դատական խորհրդի որոշումները ունեն կանխարգելիչ ազդեցություն։ Այլ կերպ ասած, բարձրագույն դատական խորհուրդը ձևավորում է պրակտիկա, թե որ դեպքերում է, որ դատավորները պետք է այս կերպ մեկնաբանեն օրենքը, այս կերպ ընկալեն օրենքը, եւ որ դեպքերում է, որ պետք է դրա հակառակը ձևավորեն։ Այս առումով վարչական դատական խորհրդի որոշումները, այո, նախադեպային նշանակություն ունեն նաեւ դատավորների համար, եւ դա նպատակներից մեկն է, որովհետեւ վարչական դատական խորհրդի հիմնական առաքելությունը դա դատական իշխանության անկախության երաշխիքներն են։ Եվ արդյունքում վարչական դատական խորհուրդն է, որ ձևավորում է, թե ինչ կերպ այդ երաշխիքները պետք է գործեն այդ դատավորների համար։ Սրանով է պայմանավորված, որ մենք վկայակոչում ենք մեկ այլ վարչական դատական խորհրդի նախադեպային, այո, որոշում։ Լավ, շնորհակալություն։ Տիկին, միատ հարցնեմ, Տիկին Սահակյանը ասաց, որ Բադասյանը անձնականացված խնդիր ունեցել դատավորի հետ, քանի որ մերժվել է իր հայցը անձնական գործով։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ըստ ձեզ, եթե ցանկացած գործով դատավորը ինչ-որ մեկի հայց մերժում է, ապա անձնականացված մոտեցում է դրսևորում տվյալ դատավորի նկատմամբ։ Ինչով է պայմանավորված այն հանգամանքը, որ դուք արդեն երկրորդ գործի ընթացքում պնդում եք, որ հայցը մերժելով Բադասյանը կարծես թե, ես այդպես եմ ասում, թշնամաբար է տրամադրվել կամ անձնականացված, ինչպես դուք եք ասում, խնդիր է ունեցել դատավորի հետ եւ այդ պատճառով վարույթ է հարուցել։ Սա ենթադրություն է, թե ինչ-որ ապացույցներ ունեք։ Չէ, մեկը ունեն ստանդարտ եւ ներպետական եւ միջազգային, որ եթե կողմ ես եւ քո առնչության կառուցում լինի հոգուտ թե դեմ, այստեղ կողմնակալության հարցեր են առաջ գալիս եւ անկողմնակալ դիտորդի աչքերում այլևս այդ անձը օբյեկտիվ չէ, ինքը սուբյեկտիվացված է։ Միգուցե եթե բավարարել է բարելավող ակտ կարող է կայացնել կամ հետագայում ցանկանա շնորհակալ լինել այդ վերաբերմունքի համար եւ հակառակը, բայց բոլոր դեպքերում սուբյեկտիվացված գործոններ կան, որը
կապը առաջ է բերում սուբյեկտիվիզմ, նույնք էլ ինչպես որ առաջ կբերեր զավակ և ծնող կապը։ Մի գուցե կգտնվեն զավակներ և ծնողներ, որոնք ունակ են վերականգներ սուբյեկտիվիզմից և գործեր պրոֆեսիոնալ, բայց իրավունքը արգելափակում է և նշում է, որ այդ օբյեկտիվ գործոնը վրա հասնելու արագայում անկախ անձերի մասնագիտական անձնային հատկանիշներից կա օգնականության վտակ և այդ անձը ենթակա է մեկուսացման, այսինքն մեր առաջին նախադրյալը դա է, և երկրորդը արդեն պարոն Բադասյանի գործողություններն են, ինչպես նշեցի, երեք ամսվա ընթացքում երեք վարույթներ են հարուցվել, ընդ որում դուք գնահատում եք հարուցված վարույթների որակը, և նաև մենք շատ լավ գիտենք, թե դատական համակարգում ապա, ինչպիսի այլ ուներ պրոբլեմներ կան, որոնք ձեր ուշադրության անգամ չեն բերվում, և նաև գործոներ, որ 6 օրվա ընթացքում, ասենք այս գործով որոշում է կայացրել, այն պարագայում, երբ որ կարող էր թողնել պարոն Անդրեասյանը առանց ավելորդ շտապողականության ուսումնասիրել և որոշում կարգնել, ընդ որում օգտագործել է իր վերջին աշխատանքային օրը, որի առաջին կեսը եղել է Էջմիածնում, երկրորդ կեսն էլ ամբողջովին նվիրել է Տիկին Աշխարյան։ Այսպիսի փաստերը ևս նկարում են Էջմիածնից հետո լավ է։ Հիմա այս փաստը ցույց է տալիս, որ փաստերը ցույց են տալիս, որ կարևորել է, որ իր վերջին աշխատանքային օրվա ընթացքում փորձել է հասցնել հարուցել երկու վարույթ Տիկին Աշխարյանի նկատմամբ։ Այս փաստը ես ունի գնահատական սուբյեկտիվ ձեզ։ Շատ լավ, այդ դեպքում եթե նման դեպքում անձնակազմված գրաբերմունքի հիմք է։ Հիմա եթե երբ որ դատավորը ասում է ինչ-որ մեկի հասցեն, որ ինքը վիրավորված է նրա խոսքից կամ վերաբերմունքից կամ պահպատքից, նա ասենք թե խոսքից կամ արտահայտությունից, ապա անկողմնական դիտարդի մոտ, արդյոք նման արտահայտությունը չի կարող դիտվել որպես կողմնակալություն այդ անձի նկատմամբ։ Եթե մի գուցե այդ անձի իր գործադիր իշխանությունը իրացնելու հանգամանքով պայմանավորված լիներ, մի գուցե այդպես լիներ, որտեղ Տիկին Աշխարյանը ոչ թե վիրավորված է հասարակ պարոն Փաշինյանից, այլ վիրավորված է գործադիր իշխանությունից, որը դատական իշխանության կրողների կարող է որակել որպես վնգստացող դատավոր, այսինքն սա նաև դատավորի մասնագիտական արժանապատվության մասը, և այդ մասնագիտական արժանապատվությունը պաշտպանելու համար դատավորը խոսքի ազատության տեսանկյունից կարող ասել, որ այս խոսքը գործադիրի դատական իշխանության կրողները ընկալում են որպես վիրավորական, բայց դա գործադիր իշխանություն և դատական իշխանություն հարաբերություններում արտահայտված խոսք է, և Տիկին Աշխարյանի համար շատ ակնհայտ է, որ պարոն Փաշինյանը անձ չի անձնավորել հենց Տիկին Աշխարյանին, և հետևաբար անձնականացված վերաբերմունքի կարիք իր ընտանիքին գոյություն չունի։ Այստեղ վտանգները կարծում եմ ավելի մոտ կլինեն, եթե Տիկին Աշխարյանը վարչապետի այդ հայտարարությունից բխող գործողությունների օրինականությունը քննարկող դատավոր լինել, ինչը չի եղել, և քննարկել են ընդհանրապես անչափահաս երեխայի առնչության փորձ։ Իհարկե, կարող եք, խնդրեմ։ Շատ լավ է, որ դուք հիշեցրեցիք, որ մենք ներկայ ենք գտնվել դահլիճում, և ոնց որ ասած առաջին ձեռքից կարող եք գնահատել իր ելույթը, բայց ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ պարոն Փաշինյանը ավելի քիչ ուներ դիմքեր ինձ բացարկելու, քան պարոն Ռուստամ Բադասյանը, որովհետև վարչապետի խոսքը ուղված չի եղել ինձ անհատապես, այն ուղված է եղել դատական իշխանության ներկայացուցիչների, և իմ վիրավորակը վերաբերվել է դատական իշխանությանը և ոչ թե անհատապես ինձ, մինչդեռ պարոն Ռուստամ Բադասյանի հայցը, որը նա անհատական կարգավիճակով է հարուցել դատարանում, ներշվել է իմ դատական ակտով։ Այդ դեպքում, երբ նրա ակնկալիքը հայցի հետ կապված բոլորովին այլ, այլ երբ ասաց պարոն Բադասյանը ուներ անհատական պատճառներ իմ հանդեպ տրամադրվելու,
Իսկ պարոն Փաշինյանը ոչ։ Լավ, վերջի հարցը ստամ մեջ տամ։ Վերջապես ձեր կարծիքով անկողնական դիտորդի համար, այն ինչ որ դուք իմ ասեցիք, ես ուղղակի հասկանում եմ։ Դա ընկալելի է թե ոչ։ Եվ մեկ էլ եկեք հասկանանք, ուզում եմ հասկանալ ձեր կարծիքը, ով է անկողնական դիտորդը։ Դուք որպես պրոֆեսիոնալ իրավաբան ձեր ներկայացուցիչները, ես թե ասենք այստեղ նստած մարդիկ, ովքե իրավաբաններ չեն։ Ես այդպես եմ ասում, ես ռապակիչ ելույթում, որտեղ ես դրա մասին նշում եմ, եթե թույլ տաք մի փոքր հետաձգեմ պատասխանը, բայց ես պատասխանելով ձեր մյուսը հարցի, մյուս մասին, նշեմ, որ այն հանգամանքը, որ ես հայտարարել եմ, որ ինձ վիրավորում եւ մտահոգում է, եւ ես երբ ինձ անվանում եմ վնգստացող, որովին չի նշանակում, որ մյուս դատավորները այդ նույն վիրավորանքը չեն զգում, այն հարցը, որ նրանք չեն արտահայտվել կամ արտահայտվել են ոչ տեսակցիկների առաջ։ Լավ, սպասեմ ձեր։ Շնորհակալություն։ Այստեղ այդ դիտարկումն է, բավական չէ, որ ես իմ խոսքում նշեցի։ Եթե մենք ընդունում ենք, որ վնգստացող խոսքը վիրավորական է, իսկ իմ գնահատմամբ դա վիրավորական է, նշանակում է բարձրաձայնված կամ չբարձրաձայնված, մեր դատական իշխանության բոլոր ներկայացուցիչները եղել են վիրավորական խոսքի հասցեատեր, և իրենք զրկված են գործադիր իշխանության գործունեության նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնելու հնարավորությունից։ Այս գործերը փոխանցենք մեկ այլ երկրի դատարանին։ Ես չեմ ուզում ասել, ուղղակի քանի որ շատ մարդիկ են նայում, ես ուղղակի ֆիքս եմ որպես դատական իշխանության ներկայացուցիչ չէի, որ ես խոսել եմ տարբեր դատական իշխանության ներկայացուցիչների հետ, ուղղակի եկեք ֆիքս ենք, որ դա ձեր կարծիքն է, որ բոլոր ներկայացուցիչները վիրավորված են, ուղղակի սա ֆիքս ենք, որ հարցունը ճիշտ ընկալի է, ասում ենք, զուտ նրա համար, որ շատ հերոսություն են, ինչ որ մենք ասում ենք, բոլորը մեր կարծիքն է։ Դա, ճիշտ է, շատ լավ։ Խնդրեմ, ուրիշ հարցեր։ Ես խնդրեմ, պարոն Խաչապ, Տիկին Սահակյան, մի հարց ունեմ, երեք հարց ունեմ, հերթով տամ։ Տեսեք, նշեցիք, որպես կարծես թե լեգիտիմության պակասը հիմնավորող փաստարկ, այն որ կոնսենսուս չի եղել գիտնական անդամներին ընտրելիս։ Ինչ եք կարծում, դա գիտնական անդամներն են մեղավոր, թե ընտրողները, որ այնքան ձայն են տվել մի ուժին, որ կոնսենսուսի կարիք չունենա։ Այդ մեկ, երկրորդ, որ ասում եք, թշնամանքը առաջացել, ես իհարկե հասկանում եմ, որ եթե դատավորը անձի դեմ որոշումա կայացնում, ինչ-որ ողջամիտ դիտորդի տեսակետից բացասական վերաբերմունք սկսվում է, որտեղ պարտվել է դատարանում, պարոն Բադասյանի մասին ախոսքը, բայց դուք օգտագործեցիք նաև թշնամանք բառը, մի քանի այդպիսի եզրույթներ, այդ ձեր կարծիքով որոշակի ավել պատճառաբանություն անհրաժեշտ է, թե չէ, այն սովորական ողջամիտ դատանում պարտվող կողմի վերաբերմունքը դատավորի նկատում, և որպիսի դրանից մենք կանխավարկացենք նաև այնպիսի թշնամանք, որ ի պաշտոնը եղած բոլոր գործիքները նաև այդ նույն անձը ցանկանա օգտագործի անձի դեմ։ Դա դեր պահարդ։ Հավաքական, այն, որ հավաքական կոնսենսուսով չեն նշանակվել, դա նաև մշակույթի խնդիր է, որովհետև հավաքական ուժը կարող էր մեկ հրահանգավորմամբ այդքան ձայներ չապահովել կամ առնվազն ապահովել ընտրել այն թեկնածուին, որի առնչությամբ կլիներ նաև ընդդիմության համաձայնությունը, սա զուտ մշակութային հարց է, և դա մեր հավաքական համակարգի մասին է խոսում։ Ես հարցը բարձրաձայնել եմ զուտ ինստիտուցիոնալ տեսանկյունից, և նշում եմ, այլ գործերով դա չի բարձրաձայնի, եթե հարուցող սուբյեկտը այլ լիներ, եթե հարուցումը լիներ դատավորների ընդհանուր ժողովի կողմից, և մենք հասկանայինք, որ այստեղ կոնե անկախության ավելի բարձր աստիճան է ապահովել, ես նույնքան անկախության աստիճան չէի անկնկալի բարձրագույն դատական խորհրդից, որտեղ հակակշիռների համակարգը գործեր։ Հիմա այս դեպքում տեսնում ենք անձնավորված խնդիր, խիշտ կախյալ գործելակերպ քաղաքական գործչի տեսանկյունից, և տեսնում ենք նաև բարձրագույն դատական խորհուրդ, որը կարող է խոցելի լինել ինստիտուցիոնալ խնդիրների պատճառով քաղաքական ազդեցության։ Ես ընդամենը ռիսկի տեսանկյունից, դա բնականաբար անդամների խնդիրը չի, և որևէ կերպով չի կարող անդրադառնալ անդամների անձնական և մասնագիտական որակներին, միգուցե մրցույթով այստեղ գտնվող շատ անդամներ հավ հարեն և նորից նշանակվեն։ Սա ընդհացակարգային հարց է։
Ինչ վերաբերում է ճշնամանքին, ես ճշնամանքը կարողացեցի զուտ շահերի բախման հասկացության տեսանկյունից, թե անձնական շահը ինչ է նշանակում, այսինքն անձնական շահը ոչ միայն քո կամ փոխկապակցված անձին օգուտներ արքավիճակ տալն է, բայց նաև ճշնամանքից եւ վերահսկությունից ելնելով մյուսի դեմ բացական որոշումներ կայացնել է։ Ճշնամանքը ավելի օգտագործել են ստանդարտը ներկայացնելիս, մենք այստեղ ավելի շատ տեսնում ենք դատավորին մերժման համար պատժելու, ցուցադրական պատժելու միտում, որովհետև բողոքարկման մեխանիզմը կար, նախարարը դրանից օգտվել էր, եթե բացառապես իր խնդիրը իրավական շահերի պաշտպանությունն է, կարող է դա չհամակցել կամ առնվազն համակցել ամուր հիմքեր, հաստական եւ իրավական հիմքեր ունեցող գործող։ Շատ լավ։ Ես ընդդեմ, առնել չեմ։ Ամենը մեկ հարց էլի, հա։ Եթե գործադատական նիստի քննության ընթացքում կողմը բացարկի, միշտ դա բացարկ է հայտնում դատավորին, վկայակոչելով այնպիսի հանգամանքներ, որոնք ըստ էության ողջամիտ անկողմնակալ դիտորդի տեսանկյունից դատավորի կողմնակալության վերաբերյալ կասկածային հարցում։ Ձեր կարծիքով այդ բացարկի միջնորդությունը քննելու ժամանակ դատանը պետք է հաշվի առնի, ինչ գործ է դա՝ վիրավորանքի զրպարտություն, թե պարզ վարույթի գործողություն իրավաբանական փաստի հաստատում։ Դա չպետք է նշանակություն ունենա արդյոք դատավորի որոշումը կայացնելու համար։ Ես ճիշտ եմ ասում, այդ բնույթի տեսական հարցերին ես լավ չեմ պատկերացնում, ոնց պատասխանեմ։ Հիմա որ լավ, ձեր համար նշանակություն ունեցել է։ Եկեք ես խնդրի մեջ կլինեմ։ Ձեր համար նշանակություն ունեցել է, որ քնվող գործը նույնպես վերաբերում է վիրավորանքին, զրպարտությանը, համ իք ճուրիշ բնույթի գործ է։ Ուրիշ բնույթը դուք նկատի ունեք, որ հայցորը շուշան։ Ի նկատի ունեմ դատավորի կողմնակալության անաչառության մեջ կասկածներ են հայտնվել դրա վերաբերյալ։ Արդեն իսկ նրա կաշկանդվածությունը իմ հարցը հարցը ես տամ։ Դուք նկատի ունեք, որ ինձ համար պետք է նշանակություն ունենալ, որ հայցորը գործող վարչապետի դուստերն է։ Ոչ, ոչ, ոչ։ Ուրեմն ես հարցը չեմ հասկանում։ Լավ, շատ լավ։ Մի հարց էլ ես տամ, կարծակել հարցեր չկա, կամ երկուսը։ Մեկը պարոն Մելիքյան, դուք մի հետաքրքիր մեջբերում արիք, թե չհասկացա որտեղից, թե ձեր ոսկիցը, թե ԲԴԽ որոշումից էր, առաջի եմ գրել, եթե դատավորը ղեկավարվում է ԲԴԽ որոշումով, ապա ենթարկվում է կարգապահական պատասխանատվության։ Ես խնդրում եմ մի հատ ճշտեք, կարող ենք նույնիսկ ձայնագրությունը ձեզ տալ։ Եվ երկրորդ, ժամկետի խախտման վերաբերյալ հայտարարությունը, որ դուք արեցիք այս վարույթով, դա վարույթը կարճելու որոշման մեջ դուք գրել եք, թե չեք գրել, թե նոր եք հայտնաբերել։ Շատ լավ։ Ես նայեցի ոնց որ այնտեղ ժամկետի խախտման այդ տարին անցնելու վերաբերյալ կարճման միջնորդության մեջ հիշատակություն չկա։ Եթե թույլ տաք երկրորդից, որտեղ երկրորդ հարցի ինձ համար ավելի հասկանալի, առաջինը դուք վրիպակի լեզվի սայթաքման արդյունք է եղել, հիմա դուք գործընկերների թողից օգնեմ։ Որովհետև ես լրիվ հակառակ միտն եմ արտահայտել, էլի, այսինքն ընդհակառակը, թե այս վարույթով, թե մյուս վարույթով մեր ամբողջ իրավական հաստնում, ամբողջ չէ, մեր իրավական հաստատման մեջ վճռական նշանակություն է ունեցել բարձրագույն դատական խորհրդի որոշումները, որպես մեր պատկերացմամբ նախադեպի աղբյուր, որպես մեր պատկերացմամբ իրավական դիրքորոշումներ պարունակող աղբյուր, եւ մենք հենց մի գործով փորձել ենք ցույց տալ, որ այս բարձրագույն դատական խորհրդի որոշումը մեր գործով կիրառելի է, մեկ այլ դեպքում փորձել ենք ցույց տալ, որ կիրառելի չէ։ Ես պետք է խնդրեմ նիստերի քարտուղարին պարոն Մելիքյանի այդ ելույթի մասը անպայման տրամադրել իրեն։ Շատ լավ։ Չէ, ես հաջորդ հարցի։ Լավ, անպայման, ես հիմա հայտարարեմ։ Ես փորձեմ, որտեղ գաղափարը միասին քննարկել են։ Այսինքն դուք էլ եք համաձայն այս հայտարարությանը։ Հա, ուղղակի ասեմ, մենք համաձայն չենք, ուղղակի ես ասեմ, ինչ կոնտեքստում է օգտագործվել։ Ըստ էության Նիկին Աշխարյանը հայտնվել է Փափուկային դրության մեջ, շախմատային լեզվով ասած՝ վիրկա։ Այսինքն ներկայացրել է շախմատային լեզվում դա պատահ։ Փափուկի չէ, որ վիրկան ուրիշ է։ Վիրկան Միքայելով երկու ֆիգուրա է։ Ասա վիրկա, որ ինչ որ մեկը վերցնելու է, այսինքն մի հիմքով Նիկին Աշխարյանի նկատմամբ կարգապահական վարույթ հալցելու ռիսկ կա։ Եթե բավարարում էր, կարող էին հետագայում մեղադրել արդարադատության իրականացումից հրաժարվելու համար, ճիշտ այնպես, ինչպես եղավ Նելի Բաղդասարյանի գործով։
Հիմա պատասխանատու է գործել եւ չի ցանկացել նախ իրենց պարտանիքի տակ դնել եւ գործընկերներ։ Երբեւե գործ ունեցել է հնչեղություն, կարծել է որ ունի։ Հասկացանք, այսինքն դուք հակառակ իրավիճակ եք գործել։ Մի հարցել տամ, բայց ես ներողություն պատասխանեցի ձեր երկրորդ հարցի ժամկետի մասին։ Այո, մեր կաշման միջնորդության մեջ դա չկա, բայց մենք այն մոտեցման ենք եւ չկա ոչ թե պատճառով որ չենք հայտնաբերել, այլ ուղղակի մեր պատկերացմամբ այս փուլում եւս մենք մեր բոլոր հաստատները չի որ կաշման որոշման մեջ, այս փուլում եւս նման հնարավորություն ինչու են ես ասում, որտեղ հարցագույն դատական խորհուրդը այդպիսի նախադեպեր ունեցել է եւ հայտնաբերել են որ ժամկետը բարույթի հարուցման խախտվել է կամ տարբեր ժամկետներ են խախտել, մենք ուղղակի մերժել ենք։ Շատ լավ, մի հարցել տամ, քանի որ Տիկին Սահակյանը այստեղ շատ լավ ելույթ ունեցավ եւ հատկապես ես ու պարոն Խաչատուրյանն ենք վերջերս ընտրվել ազգային ժողովի կողմից ընդել նախորդ։ Ես ուղղակի ուզում եմ մի լրացում անել, որ ինքս նախորդ ազգային ժողովում եղել են երկու դիմադիր խմբակցություն, բացի իշխանականից, դիմել եմ, այցելել եմ այդ խմբակցություններ, իրենց հետ հանդիպումներ եմ ունեցել, նաև իրենց ղեկավարների հետ։ Իրենք էլ ինձ հավաստիացրել են, որ գալու են այդ օրը նիստին և քվեարկելու են։ Ես էլ շատ եմ կարևորել նաև ընդդիմադիր դաշտի ձայնը, որպեսզի ձեր ասած այդ դիֆիցիտ ասեմ, չգիտեմ, պակաս ասեմ, ոչ թե ձայների, այլ քաղաքական ուժերի աջակցության մեր պարագայում չլներ։ Խոստացել են, եկել են այդ նիստին, գրանցվել են, հաշվառվել են, թողել գնացել են։ Ես էլ եմ ցավում Տիկին Սահակյան, որ այդպես արել։ Շատ լավ, մենք այս փուլը ավարտեցինք, չէ՞։ Հիմա մենք անցնում ենք վարույթի շրջանակներում ներկայացված փաստաթղթերի հրապարակմանը։ Միջնորդությունը 13 էջից է բաղկացած, ներկայացված փաստաթղթերը 81 էջ են, գումարած մեկ էլ լազերային սկավառակ ունենք։ Ինչ առաջարկություններ ունեք։ Միջնորդում եք չհրապարակել։ Չհրապարակել, Տիկին Թուման, դուք էլ եք ով։ Հեշտացրեցիք մեր գործը, ուրեմն այս պարագայում առաջարկում եմ լսենք եզրափակիչ ելույթները կողմերի, խնդրեմ։ Մեր ներկայացրած միջնորդության և դրա վերաբերյալ մեկնաբանությունների մասին, ըստ էության վարորդի քննարկման ընթացքում մեր դիրքորոշումները ամփոփել են մեր հարցադրումներով, մեր մեկնաբանություններով։ Հետևապես լրացնելու որպես նախկինում չքննարկված հարցեր, լրացնելու ոչինչ չունեմ, սակայն մի քանի դիտարկումներ կան, որոնք առանձնացվել են ձեր թույլտվությամբ Տիկին Թումանյանից իրենք լրացնել։ Խնդրեմ, ընդհանրապես պիտի դասեր Տիկին Թումանյանցը խոսքը փոխանցեր պարոն Հարությունյանի և ոչ թե հակառակը, խնդրեմ։ Քանի որ շատ հետաքրքիր նիստ ունենք, ինչպես արդեն մատնանշվեց, շախմատից սկսած և ընդհանրապես, ես էլ հռոմեական իրավունքին հղում կատարեմ և դրա սկզբունքին, Nemo iudex in causa sua, որը ի սկզբանե հենց ձևակերպել է, որ ոչով չի կարող լինել դատավոր իր գործովից, մեսա բոլորս գիտեն։ Հետագայում, երբ որ զարգացել է արդեն այդ անկողնական դիտորդի ինստիտուտը, որտեղ արդեն այն գաղափարախոսություն է դրված է եղել, որ դատավորը արդարացնի ականսենց ոչ միայն պետք է լինի, այլ նաև պետք է երևա անկողնական, սա ոնց որ ամենակարևոր դիտարկում է այս ամբողջից, որտեղ կարծես թե մենք կտրվել ենք այս իրականությունից, անցել ենք ինչ-որ այլ քննարկումների, անգամ հասանք նրան, որ քաղաքական հայտարարություններ են արվել, որի համար հետապնդվում է դատավորը, միջտեղ անգամ միջնորդության մեջ քաղաքական Տիկին Աշկա, դուք իրավունք ունեք, չէ՞, դուք վերջում խոսք ունեք, նշեք ձեզ մոտ կանրադառնական, արեք կրքերը չեն գորգում։ Միջնորդության անգամ խոսք չի եղել քաղաքական արտահայտություն մասին, այլ խոսվել է նրա մասին, որ այս արտահայտությունները, որոնք կատարվել են, դրանք կարող են անկողնական դիտորդի կողմից դիտարկվել և այլն։ Այսինքն ես նույն չկրկնեմ, ինչպես որ իմ գործընկերը արդեն ասեց, չդիտարկենք նորից նույն միջնորդությունը կարդալու կամ վերակադրելու տեսակետից։ Այստեղ հերթականությամբ ժամանակային ուղղակի անդրադառնամ, նաև բազմաթիվ կարող եմ գրականություն բերել և եվրոպական դատարանի վճիռվել, որտեղ հստակ ասում է, որ
պետք է որոշվի արդյոք անկախ դատավորի վարքագծից կամ հավաստի փաստեր լինեն, որ անաչառության վերաբերյալ կասկածներ իր վարքագիծը կարող է առաջացնել, թե ոչ։ Եվ ամենակարևոր դիտարկում այն է, որ արդարադրությունը ոչ միայն պետք է հաստատվի, այլ նաև տեսանելի լինի դրա հաստատում։ Այստեղ ամբողջ մեխը, այսպես ասած, այս անկողնական դիտորդի ինստիտուտի հետ կապված սա է։ Չծանրաբեռնեմ այլևս ձեզ այդ տեսակետից, բայց կուզեի անդրադառնալ պարոն Մելիքյանի կողմից շատ մանրամասն անդրադարձ կատարվեց վերաքննիչ դատանին, որ անգամ վարձակում դատական խորհրդի կողմից ոնց որ չհասկացվեց, ես իսկապես զարմացած եմ, որ մեկ վերաքննիչ դատանի որոշման այդքան մեծ անդրադարձ է կատարվում, բայց մյուս վերաքննիչ դատանի որոշմանը ընդհանրապես նշում չի կատարվում, դա ձեր իրավունքն է իհարկե, բայց նշենք, որ տեսականորեն արդեն կարող է օրենքի ուժի մեջ մտած ունենք վերաքննիչ դատանի որոշում, որը հենց նույն հիմքով բեկանել է վտիրը և ամբողջ ծավալով ուղարկել ստորադաս դատան նոր քննության, և այստեղ հստակ անդրադարձ է կատարվել և արձանագրվել է այն, որ Տիկին Աշխարյանը գտել է, որ իրեն վիրավորում է այս արտահայտությունը և այլն։ Սա ուղղակի որպես դիտարկում ես շատ մանրամասն չեմ ուզում կարդալ վերաքննիչ դատարանի որոշումը բառացիորեն մեջ բերել, բայց սա հստակ արձանագրված փաստ է նաև արդեն վերաքննիչ դատարանի կողմից սույն գործում։ Հիմա ինչ վերաբերում է մի քանի դիտարկման, նորից մենք չգիտես ինչի անդրադառնանք, արդեն իմ մոտ երկարատվացության այսպիսի զգացում կա, որ կարծես թե նույնն են կրկնում, բայց քանի որ արձագանքում է, պետք է արձագանքենք այնուամենայնիվ։ Պարոն Խաչատուրյանն էլ հարց տվեց, որ կարող է օբյեկտիվորեն կարծիք ձևավորվել հաշվի առնելով, որ այնուամենայնիվ կողմը պարտվել է։ Այստեղ ֆիզիկական անցրուբեն ներկություն Ռուստամ Բադասյանը չի պարտվել իրականում, վերջ վերջո դա գնացել է վերաքննիչ դատան, և վերաքննիչ դատան այդ գործը ուղարկել է նոր քննության։ Այսինքն տեսականորեն այդ ձեր ասած չգիտեմ անարդարության զգացումը, որը կարող է ֆիզիկական անց Ռուստամ Բադասյանի մոտ առաջանալ, իրականում արդարացվել է, ընդվորում արդարացվել է այն տեսակետից, որ դա եղել է շատ ավելի վաղ, քան հենց վարույթը հարուցվել է։ Սա ուղղակի քանի որ դուք այդպես ժամանակագրության վրա ուշադիր եք և հատկապես շեշտադրում եք նաև ժամանակագրությունը, կուզեի հստակեցնել և հստակ ֆիքսեինք, որ իրականում արդարությունը, եթե այդ ձևով ենք նայում ձեր կողմնապահության և այլ էլեմենտները հաշվի առնելով, Ռուստամ Բադասյանը ստացել է վերաքննիչ դատարանում, որի արդյունքում բեկանվել է և ուղարկվել է նոր քննության գործը։ Մի դիտարկում էլ անենք, ուղղակի պարոն Անդրեասյանի խոսքից էլ սենց մանրամասն մեջբերումներ արվեցին, ես ընդհանրապես ասեմ, որ հենց այդ խոսքի մեջ ձեր շեշտադրումների մեջ կա ինքնին հակասություն, որովհետև մեկ պարոն Անդրեասյանը փաստորեն ըստ խոսքի ասում է, որ ԲԴԽ-ն լավ չի աշխատում, հետո ասում է, որ լավ է աշխատում, և դա ընդհանրապես խնդիրը կանում է նրան, որ սկզբնական շրջանում ինքը նոր է պաշտոնավարել, և այդ նույն շրջանակներում դուք կարող եք տեսնել, որ մենք ունենք, կարող ենք անգամ ԲԴԽ-ը քորտ ԵՄ կայքնենք, որ նույն ժամանակահատվածում կան ինչպես մերումներ, կարճումներ, այնպես էլ կան բավարարումներ։ Այսինքն այս օբյեկտիվության չափանիշը դուք ինքներդ ձեզ ոնց որ հակասում եք այդ ձեր խոսքի մեջ, և օբյեկտիվության չափանիշը չեմ խոսում, որ այստեղ բավականին անլուրջ է ստացվում դրանք դիտարկելը։ Պաշտպանում պարզապես իրականում հենց խոսքի մեջ ինքնին կա այդ հակասությունը, որը բնականաբար շատ կարևոր է, որովհետև նույն պարոն Անդրեասյանը այո ասում է, որ խախտում թույլ տրված դատավորների մասին է խոսքը, և շեշտադրում է այդ հանգամանքը։ Այսքանով կավարտեմ, որովհետև մնացած հարցերը քննարկվել են, հարցադրումների տեսքով ասվել են, և կարթում լրացնելու կարիք այլևս չկա դրվելու տեսակ։ Եզրափակի ջելույթով Տիկին Աշխարյան, դուք եք խոստացել, բոլորը խոսել են։ Տիկին Սահակյանը մի փոքր նկատառում ունի, որից հետո ես։ Շատ լավ, հաշվի առեք, մենք որոշել ենք, որ այսօր աշխատելու ենք այնքան, մինչև ավարտենք։ Դա դուք ասեցիք։ Մենք չէ, նախորդ նիստին պայմանավորվել ենք։ Իմ հիշողությունը լավ է, որ մենք տենց ենք պայմանավորվել։ Այլ Լուսինե Սահակյանը նստած է, գիտի, իմ հիշողությունը շատ լավ է։ Խնդրեմ։ Նախ մենք փորձում ենք օբյեկտիվ չափանիշներով առաջնորդվել, և որևէ միտում չկա, որ վերաքննիչ ակտին ավելի մեծ ուշադրություն դարձրեցինք, որին ոչ, չափանիշը շատ օբյեկտիվ է,
մեկը օրինական ուժ ստացած դատական ակտ է, մյուսը դեռևս օրինական ուժ չի ստացել եւ կարծում եմ տրամաբանական է, որ օրինական ուժ դատական մտնելու Եվ այո, վերջինը ոչ թե մենք ենք հակասական, այլ պարոն Անդրեասյանն է շփոթմունքի մեջ եւ երբեմն իրարամերժ հակասական քաղաքական հայտարարություններ է անում։ Տիկին Սահակյան, արեք մենք այսօր պարոն Անդրեասյանի հարցը չքննարկենք, Բադասյանինը քննարկեցինք բավականին։ Թողնենք պարոն Անդրեասյանը հանգիստ մնա։ Այդ հայտարարությունները անտեսեն, որտեղ դրանք հայտարարություններ են, որոնք առնչվում են այնպիսի կարևոր ինստիտուտի, հա, իշխանության թևի, ինչպիսին դատական իշխանությունն է եւ կարծում եմ զսպվածություն այստեղ ցանկալի անգամ քաղաքական երկրների հնարավորության բարական եւ բարեբախտաբար մեր երկրում կա նաեւ ազյան, որը պետք է հետեւի եւ նաեւ հանրային էթիկայի տեսանկյունից այդ հայտարարություններին գնահատական տա եւ այս առումով կարծում եմ արժեքավորը, որ օրենքը մեր երկրում իսկապես պաշտպանված լինի նաեւ նմանատիպ հայտարարությունները։ Շնորհակալություն։ Տիկին Ասկարյան, խնդրեմ։ Իհարկե։ Ես ուզում եմ մի քանի հանգամանքներին ուշադրություն ձեր հրավիրեմ, հարգելի խորհուրդ։ Նախ առաջադրանք իմ արածներին։ Ինչ եմ ես արել։ Ես հարցազրույցներ եմ տվել 19 թվականի ընթացքում եւ հայտարություն եմ կատարել ժողովում բարձրագույն դատական խորհրդի անդամների մասնակցությամբ տեսախցիկների առաջ, մամուլի առաջ, որով ներկայացրել եմ իմ տեսակետը դատական իշխանության նկատմամբ հայտարություններ հնչելու վերաբերյալ։ Ընդ որում այդ արտահայտությունները հնչել են ոչ միայն վարչապետից, ինչպես ստեղ արդեն քննարկվեց, այլ նաև տարբեր պաշտոնատար անձանց եւ հնչեցվել են ընդհանուր դատական իշխանության ներկայացուցիչներին, բոլոր դատավորներին, ոչ թե անհատապես։ 19 թվականին ձեր ուշադրությունն եմ հրավիրում, որ որևէ հայցադիմում գործադիր իշխանության կողմից հարուցված իմ վարույթում չի գտնվել։ Այդ պահից սկսած 1 տարի անց ինձ մակագրվել է Շուշան Փաշինյանի հայցադիմում։ Ձեզ ցանկանում եմ տեղեկացնել, որ այդ հայցադիմումը աննախադեպ է եղել, ունիկալ է եղել, որովհետև թե նորագույն պատմության մեջ Հայաստանի Հանրապետության և թե խորհրդային Հայաստանում երբևէ անչափահաս երեխայի կողմից պատվի արժանապատվության հայցադիմում չի հարուցվել դատարան։ Եվ ես չունեի որևէ ձեռնարկ, որևէ հնարավորություն ծանոթանալու, թե ինչպիսի մոտեցում ունեն մեր դատավորները նման հայցերի հետ կապված։ Ես ուսումնասիրել եմ շատ ծավալուն միջազգային փորձ, ուսումնասիրել եմ Ռուսաստանի Դաշնության դատական ատյանների մեկնաբանությունները այս հարցերի հետ կապված և ընդունել եմ հայցը վարույթ, համարել եմ, որ անչափահասը կարող է այս պահանջով դիմել դատարան հայցադիմում ներկայացնել, որովհետև կան գիտության մեջ տարբեր կարծիքներ այս հարցի վերաբերյալ։ Այսինքն առաջնահերթություն եմ տվել անձի իրավունքին։ Դրանից հետո իմ վարույթ ընդունելուց հետո հիշեցնեմ, որ 19 թվականին ողջ ընթացքում է, որ քննարկվող ելույթները ես ունեցել եմ, հարցազրույցները տվել եմ, վարույթ եմ ընդունել Փաշինյանի գործը 20 թվականի, եթե չեմ սխալվում, 5-րդ ամսին մի խոսքով գարնանը, որի մասին անմիջապես տեղեկացվել է հայցվորի օրինական ներկայացուցիչը, երկու ներկայացուցիչների միջոցով է հանդես եկել և պարոն Գյոզալյանը որպես հայցվորի ներկայացուցիչ։ Բացարձակ չի հայտնել 9 ամիս գործը գտնվել է իմ վարույթում։
Այդ թվում եղել են դատական նիստեր։ Նա ներկա է գտնվել, ոչ մի անգամ վարձակ չի հայտնել եւ կասկածներ չի հայտնել իմ անաչառության հետ կապված։ Թե եւ պան Գյոզելյանը քաջատեղյակ էր, թե իմ ելույթների մասին եւ թե հարցազրույցների մասին։ Որից հետո հայտնվել է բացարձակ այս հիմնավորումներով։ Բացարձակի միջնորդությունը պարունակել է նաև այլ նկատառումներ, որոնց ես անդրադարձել եմ իհարկե որոշմամբ, որը նախարարի կողմից հաշվի չի առնվել եւ դրանց անդրադարձ չի կատարվել։ Մասնավորապես հիմքում դրվել է երկու հարցազրույց եւ իմ հայտարարությունը այ ժողովի նիստին։ Այո, ես կայացրել եմ այն որոշումը, որը կայացրել եմ, որովհետև այդ պահի դրությամբ դատերի եմ ունեցել 20 թվականի դեկտեմբերին, ես ծանոթացած եմ եղել 8 մայիսի 2019 թվականի դատավոր Նելի Բաղդասարյանի վերաբերյալ որոշմանը, որտեղ արձանագրված է, որ դատավորները, ընդ որում սա խորհրդի խոսքերն է եւ խորհրդի վերլուծությունն է, դատավորները պետք է օժտված լինեն անկողմնակալ եւ անաչառ լինելու ունակությամբ եւ պարտավոր են հակազդել ցանկացած ճնշումների եւ անաչառության վերաբերյալ միանշանակ դատողություններ անելու համար բավարար չէ կողմի կասկածը։ Այդ նույն որոշմամբ խորհուրդը արձանագրել է, որ դատավորի նման ունակության բացակայությունը հեղինակազրկում է դատական իշխանությունը։ Այ եթե ես չհակազդեի, այո, ես կհեղինակազրկեի, ասում է բարձրագույն դատական խորհուրդը։ Պան Գյոզալյանի կարծիքով ինքը շատ հմուտ քայլ է արել այս գործով, հավանաբար նման հանձնարարություն է ունեցել ի պաշտոնե որպես ներկայացուցիչ, եւ պատահական չէ, որ մենք նշեցինք, այո, շախմատային հենց վիլկա, ոչ թե պատք, որովհետեւ եթե ես բավարարեի բացարկը, ես այն նույն տրամաբանությամբ, որը գործել է Նելի Բաղդասարյանի նկատմամբ, այսօր նույնպես կհայտնվեի խորհրդում։ Եթե իհարկե մերժեի Շուշան Փաշինյանի հայցը, ես չեմ ընդունել բացարկը եւ ես դարձյալ խորհրդում եմ ձեր առջեւ, սրանով է պայմանավորված, որ ես արել եմ արդար, ես կայացրել եմ արդար որոշում։ Անդրադառնալով պարոն Բեկմեզյանի առաջ քաշված այն հարցին, թե ով է անկողմնակալ դիտորդը, շատ լավ հարց է իրականում, ես կարծում եմ, որ նախարարը, թե Բադասյանը, թե Անդրեասյանը, տվյալ դեպքում չեն արտացոլում անկողմնակալ դիտորդի մոտ հնարավոր ձևավորված կարծիքը։ Տեսեք, ովքեր են մեր մոտ անկողմնակալ դիտորդների հայացքով նայում եւ դիրքերից հանդես գալիս։ Պարոն Բադասյանը, որի դեմ ես հայց եմ մերժել, պարոն Փաշինյան Նիկոլը, պարոն Կարեն Անդրեասյանը, որ այս միջնորդությունն է հարուցել եւ գործադիր մարմնի ներկայացուցիչ է, խորհրդում կա եւս մեկ վարույթ հարուցված, Ստյոպա Սաֆարյան, որի դեմ հայցը ես բավարարել եմ եւ որը նույնպես դժգոհ է մնացել ինձանից, այս սրանք են այն անկողմնակալ դիտորդները, որոնց դեմ մենք փորձում ենք այս դատական նիստի ընթացքում պայքարել։ Արդյոք այդ անձին անկողմնակալ են հարգելի խորհրդի անդամներ։ Այդ հարցը ես կարծում եմ ուղղված է ձեզ եւ դուք այդ հարցին երևի թե ձեր որոշմամբ պատասխան կտաք։ Այո, ես համարում եմ, որ իմ նկատմամբ հետապնդում է իրականացվում։ Դա ես ձեզ ներկայացնում եմ զուտ այն պատճառով, որ խորհուրդը հանդիսանում է երաշխավորը դատավորների անկախության,
Ես համարում եմ, որ 3 ամսվա ընթացքում իմ հանդեպ հարուցված գործադիր Մարմնի կողմից հարուցված 3 հվարությունները գալիս են ապացուցելու, որ այո, իմ նկատմամբ իրականացվում է հետապնդում այն պատճառով, որ ես համարձակվել եմ կայացնել այս կամ այն դատական ակտը։ Ես կարծում եմ, որ դատավորներին չպետք է հետապնդի արդարադարձության նախարարի ուրվականը, և դատավորները պետք է ազատ և անկախ լինեն իրենց որոշումները կայացնելիս, և երբեք այն չհամաձայնեցնեն արդարադարձության նախարարի, երկրի վարչապետի, Ստյոպա Սաֆարյանի կամ մեկ այլ անձի հետ։ Նախարարը մի քանի անգամ արդարացել է վետինգի որպես զտման։ Եթե վետինգը գալու է այս դեմքով, այս կարգապահական վարույթների դեմքով, որը մենք ականատես ենք այսօր, ապա ես գտնում եմ, որ դա պատրանքային բնույթ ունի և բոլորովին այլ նպատակներ է հետապնդում, քան այն, ինչ հնչեցնում է գործադիր Մարմնի ներկայացուցիչը։ Հարգելի խորհուրդ, ես խնդրում եմ իմ նկատմամբ բոլոր վարույթներով, որոնք այս պահին ձեր վարույթում են, դրանք 3-ն են, որևէ զիջման չգնալ, եթե խորհուրդը համարի, որ ես չպետք է այս կամ այն որոշումը կայացնեի, եթե խորհուրդը համարի, որ ես կարգապահական պատասխանատվության պետք է ենթարկվեմ, խնդրում եմ որևէ զիջումներ չանել։ Իմ նկատմամբ պետք չի վերաբերվել այդպես, և խնդրում եմ հարգել իմ մոտեցումները, որոնք որ ես ներկայացնում եմ, որտեղ խոստանում եմ խորհրդին, որ ես այսուհետ նույնպես կվարվեմ իմ խղճին համահունչ և օրենքով նախատեսված ձևով տարբերակով։ Այսքանը, շնորհակալություն։ Մենք ավարտեցինք ըստեղության քննարկումը, խորհուրդը հեռանում է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, և այս վարույթով ևս որոշումը կհրապարակենք նոյեմբերի 29-ին, ուղղակի ժամը 15-ից 10 րոպեին։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։